Ողջույն, այս օրերին լրանում է 44-օրյա պատերազմի ավարտը ազդարարած նոյեմբերի 9-ի հայտարարության ընդունման 5-րդ տարին, որն ինչպես հայտնի է հեղինակել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, սակայն այսօր չկա այդ հայտարարության շահառուն։ Արցախը 5 տարի անց 150,000 հայեր բռնի տեղահանվել են եւ այն Ադրբեջանի վերահսկողության տակ է, չկա Լաչինի միջանցքը, չկա նաեւ ռուսական դաշնային անվտանգության ծառայության զորքերի տեղակայում Մեղրիում, որոնք ըստ Ռուսաստանի եւ Ադրբեջանի տրամաբանության պիտի ապահովեն Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի երթևեկի անվտանգությունը։ Այսօր կա նոյեմբերի 8-ի Վաշինգտոնյան հռչակագիր, Հայաստանը եւ ԱՄՆ-ն մտադիր են ստեղծել համատեղ ձեռնարկություն, որը պետք է կառավարի Թրամփի ուղու կառուցման աշխատանքները եւ հետագայում նաեւ կոմունիկացիաների իրագործումը, կա նաեւ 17 կետանոց նախաստորագրված հայ-ադրբեջանական համաձայնագիր, այն գուցե ստորագրվի ապագայում, գուցե ոչ, դրան դեռ կհետևենք։ 5 տարի անց արդյոք նոյեմբերի 9-ի հայտարարությունը արդիական կամ գործածելի է եւ արդյոք նրան եկել է փոխարինելու օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնությունները Թրամփի ուղու կառուցման համաձայնության եւ 17 կետանոց փաստաթղթի նախաստորագրման տեսքով Factor TV-ում հրավիրել են քննարկում, որին մասնակցում են Դավիթ Խաժակյանը, Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ, Նարինե Դիլբարյանը, Դեմոկրատական կուսակցության փոխնախագահ, Վոլոդիա Հակոբյանը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, Արնոլդ Բլեյանը, Հանուն Հանրապետության կուսակցության անդամ եւ Գագիկ Սաֆարյանը, Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ, Պաշտպան Հայրենյաց հիմնադրամի նախագահ։ Սկսենք ձեզնից, պարոն Խաժակյան, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իրականության մեջ այդ տրամաբանությունը գոյություն ունի, թե չունի, նրան փոխարինել է օգոստոսի 8-ը իր բոլոր կոմպոնենտներով։ Թույլ տվեք հարցի վերջից գալ, արդյոք օգոստոսի 8-ը փոխարինում է նոյեմբերի 9-ին, եթե օգոստոսի 8-ում Լեռնային Ղարաբաղի մասին որևէ ձևակերպում լիներ, ապա կարող ենք քննարկել այդ ձևակերպումը իր էության բնույթի մեջ համադրելի է նոյեմբերի 9-ի հետ, թե ոչ, որովհետև նոյեմբերի 9-ը դա Լեռնային Ղարաբաղի տարածքում պատերազմի կանգնեցման, դադարեցման հրադադարի փաստաթուղթ էր, դա մնացյալ տարածքը հայկական ուժերի վերահսկողության տակ մնացյալ տարածքը հայկական պահելու մասին փաստաթուղթ էր եւ որոշակի երաշխիքային մեխանիզմներ, որոնք գործեցին եւ ապաշրջափակում իհարկե եւ անխոչնդոտ ճանապարհ, որը Ղարաբաղի տրամաբանության մեջ էր, այսինքն Ադրբեջանը համաձայնում է, որպեսզի Արցախահայությունը վերադառնա Լեռնային Ղարաբաղի տարածք եւ լինի Լաչինի միջանցք հստակ կարգավորումներով, որի դիմաց պահանջում է անխոչնդոտ ճանապարհ եւ ընդհանուր առմամբ եթե ամեն ինչ հաջող է գնում, նաեւ տեղի է ունենում կոմունիկացիաների ապաշրջափակում։ Նոյեմբերի 9-ը սրա մասին էր։ Օգոստոսի 8-ի փաստաթղթում Լեռնային Ղարաբաղ չկա։ Օգոստոսի 8-ի փաստաթղթում կա պարտավորություն հայկական կողմի կողմից, բացի այդ հռչակագրային կոմունիկացիաների ապաշրջափակման ձևակերպումից անխոչնդոտ տրամադրել Ադրբեջանին կապող Նախիջևանին եւ եթե նոյեմբերի 9-ում դա Լեռնային Ղարաբաղի եւ Լաչինի դիմաց էր, ապա օգոստոսի 8-ում նման բան չկա, դա միակողմանի է ըստ էության։ Ուստի եթե մենք օգոստոսի 8-ը պետք է համեմատենք նոյեմբերի 9-ի հետ, ապա պետք է օգոստոսի 8-ում գոնե մի կետ, մի բառ Լեռնային Ղարաբաղի մասին ցույց տանք։ Օրինակ, վատագույն դեպքում Արցախահայության վերադարձի իրավունք։ Հետևաբար նոյեմբերի 9-ը ավելի լավ փաստաթուղթ է, ճիշտ եմ հասկանում, այդ տրամաբանության մեջ, քանի որ կար Արցախ։ Եկեք մի բան, ես այսպես ընդհանրական ձևակերպեմ։ Վերջին 30 տարիներին ամեն հաջորդ մեր սեղանին դրված փաստաթուղթ եղել է ավելի վատը, դա եղել է մինչև հեղափոխությունը, այսինքն մադրիդյան սկզբունքները ավելի վատ էին, քան դրանից նախորդողները, եւ 2018-ից հետո էլ գործել է նույն տրամաբանությունը։ 20 թվականի նոյեմբերի 9-ում կար Ղարաբաղ, եւ եթե ես փորձեմ հակառակ կողմից գալ եւ ասեմ նոյեմբերի 9-ը ավելի վատն էր, քան օգոստոսի 8-ը, ապա պետք է ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի հայկական պահելը ավելի վատ էր, քան այն հայաթափված տեսնելը։ Օգոստոսի 8-ը ավելի վատն էր, քան նոյեմբերի 9-ը։ Ես նորից եմ ասում, եթե մենք դա դիտում ենք
Լեռնային Ղարաբաղի գոյության կոնտեքստում, որովհետև նոյեմբերի 9-ը դրա մասին էր, չէ՞, հիմա մենք հավաքվել ենք այսօրով նոյեմբերի 7-ին քննարկելու Լեռնային Ղարաբաղի իրադարձի հարցը։ Եվ եթե ձեր հարցադրումը ես վերցնեմ եւ համեմատեմ օգոստոսի 8-ի հետ, ապա կարող եմ օգոստոսի 8-ը ավելի լավ կոչել միայն այն դեպքում, եթե համարեմ, որ նոյեմբերի 9-ի Ղարաբաղի հայկական պահելը մեզ համար խնդիր չի եղել, առաջնային չի եղել, պետք էլ չի եղել, դրա համար օգոստոսի 8-ը ինչ որ այլ պարամետրերով ավելի լավ է։ Հետևաբար այդ տրամաբանությամբ, քանի որ Արցախը կար նոյեմբերի 9-ով, դա ավելի լավ փաստաթուղթ է, ճիշտ եմ հասկանում, քան օգոստոսի 8-ը։ Ես լավի ու վատի գնահատման, եթե ինչ որ մեթոդը տակ, ես ասում եմ, միտեղ Ղարաբաղը կար, մյուստեղ Ղարաբաղը չկա, մեկի համար լավ է, մեկի համար վատ է։ Ես մեր երկրում օրինակ հանրային հարցազրույցներից տեսնում եմ մարդկանց, ովքեր ասում են լավ է, որ Ղարաբաղը չկա։ Այդ մարդկանց համար օգոստոսի 8-ը ավելի լավ էր։ Ինձ համար լավ չի, որ Ղարաբաղը չկա։ Ինձ համար նոյեմբերի 9-ի այդ ձևակերպումը առանցքային կարևորություն ունի։ Շատ լավ, պարոն Հակոբյան, ձեր ուժը ստորագրել է մի համաձայնության տակ, որտեղ չկա Լեռնային Ղարաբաղի մասին որևէ նշում, հետևաբար այն տրամաբանություն է գործում ըստ պարոն Խաչատրյանի, որ գնալով մենք վատ փաստաթղթեր ենք ստացել, այսինքն եթե վատերի մեջ համեմատենք, օգոստոսի 8-ը ավելի վատն է, քան նոյեմբերի 9-ը, լինելով պատերազմի, այսպես ասենք, պարտության փաստաթուղթ, բայց կար Լեռնային Ղարաբաղ, ինչ որ ստատուս քվո, ռուս խաղապաններ, ինչ որ նոր ստատուս քվո էր։ Ձեր օրոք ստացվում է, որ գործ ունենք տեղահանության հետ եւ այդ փաստի ընդունման հետ նշանակում է օգոստոսի 8-ով, խնդրեմ։ Պարոն Անանյան, եկեք արձանագրենք, որ օգոստոսի 8-ին, երբ ստորագրվում էր օգոստոսի 8-ի համաձայնությունները, Լեռնային Ղարաբաղը գետնի վրա չկար։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը նոյեմբերի 9-ին կար ու օգոստոսի 8-ին չկար, նաև Լեռնային այդ պարոն Խաչատրյանի նշած երաշխավորի բարձր հովանու ներքո, երբ նոյեմբերի 9-ով կար հստակ երաշխավոր Ռուսաստանի Դաշնության տեսքով, որը չկարողացավ իր ստորագրած փաստաթուղթը, որը հավասարազոր ստորագրել էր նաև Վլադիմիր Պուտինը, ապահոver, որպեսզի իր ստանձնած պարտավորությունները կատարեր եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իր երաշխավորությամբ, իր զինված ներկայությամբ կարողանար անվտանգ ապրել իր հայրենիքում։ Հետևաբար, երբ արդեն գետնի վրա մենք օգոստոսի 8-ի դրությամբ չունեինք Լեռնային Ղարաբաղի ոչ ժողովրդին այնտեղ, ոչ Լեռնային Ղարաբաղի շփման գիծը, որը նշված էր նոյեմբերի 9-ի փաստաթղթում, ներողություն եմ խնդրում, ձեր հերթը կհասնի։ Այդ ժամանակ արդեն օգոստոսի 8-ին հետևաբար տրամաբանական է, որ այդ փաստաթղթում չէր կարող լինել Ղարաբաղի մասին որևէ բան, որովհետև դա Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման մասին փաստաթուղթ։ Եվ ոչ թե նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, դա հրադադարի մասին փաստաթուղթ։ Բայց էլի Հայաստանի ու Ադրբեջանի Արայիկ Հարությունյանը ստորագրեց։ Ինչը։ Հայաստանն ու Ադրբեջանը։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, թե օգոստոսի 8-ի փաստաթղթերը ստորագրել է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ մեր ուժը երկու դեպքերում էլ որևէ ջանք չի խնայել, որպեսզի այդ փաստաթղթերը ի կատարածվեն եւ մենք տերենք թե նոյեմբերի 9-ի փաստաթղթին եւ նորից ընկնում մենք ամեն ինչ արել ենք, որ բոլոր կետերը կատարվեն եւ մենք մեր կողմից եկած ամեն ինչ արել ենք դրա համար, սակայն մյուս երկու կողմերը, Ադրբեջանը եւ Ռուսաստանը, չեն կատարել իրենց պարտավորությունները եւ ուղղակի այդ փաստաթուղթը արդեն մինչև օգոստոսի 8-ի ստորագրումը արդեն մեռած էր, չկար։ Հիմա տեսեք դուք հարցնում եք, արդյոք օգոստոսի 8-ը փոխարինում էր նոյեմբերի 9-ին։ Ես համաձայն եմ պարոն Խաչատրյանի հետ, որ ոչ, բայց ինչու ոչ, որովհետեւ նոյեմբերի 9-ը արդեն մինչև օգոստոսի 8-ի փաստաթղթի ստորագրումը արդեն գոյություն չուներ։ Եվ դա գոյություն չուներ Ադրբեջանի ու Ռուսաստանի Արցախը չկա ասելով ընդդիմություն մեղադրում է իշխանությանը, որ ձեր քաղաքականության արդյունքում գնալով փաստաթղթեր դարձան վատը, ավելի վատ։ Հիմա ես անդրադարձեք անցնենք մի փաստաթուղթ նշեն թող մեր բանախոսները, որը օրինակ ասում է պարոն Խաչատրյանը Մադրիդյանը ավելի վատ էր, քան դրան նախորդող փաստաթղթերը։ Օրինակ նախորդողը որ փաստաթուղթ էր, ավելի ընդհանուր պետությունն էր ավելի լավը, կամ դրանից առաջ Փաթեթայինը թե Փուլայինը որ էր ավելի լավ փաստաթուղթ պարոն Խաչատրյան եւ 99 թվականին այն ինչ որ 99 թվականին նախնական գոնե համաձայնեցրել էր Տեր-Պետրոսյանը Հայդար Ալիևի հետ։ Լուծման փուլային տարբերակ, որը ցավոք սրտի ձեր իշխանությունը չգիտեմ ինչու չի հրապարակում, որտեղ խոսքը գնում էր կարգավիճակը այո 99 թվականին, որտեղ հայտնի Տեր-Պետրոսյանի խաղաղություն, թե պատերազմ այդ այլընտրանքի մասին, ըստ էության խոսքը գնում էր փուլային տարբերակի մասին, որտեղ չէր ամրագրվում Լեռնային Ղարաբաղի անկախ կարգավիճակի հարցը, բայց փաստացի իրավիճակը պահպանվում էր այդպիսին հին շրջանների վերադարձով, որը
գետնի վրա ստեղծում էր այն նույն իրավիճակը, ինչը կարող էր լինել Ղարաբաղ, Հայաստան միասին։ Արձագանքեք, հետո անցնենք մյուս մասնակիցներին։ Այսինքն, ինչով էր այդ փաստաթուղթը տարբերվում օրինակ մադրիդյան փաստաթղթից, որով երկու դեպքում էլ Ղարաբաղը չէ ունենալու կարգավիճակ, 5 շրջանները փոխանցվելու էին Ադրբեջանին, որևէ երաշխիքի չէր լինելու այդ դեպքում, եւ ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը 2015 կարծեմ թվականին ասել է կամ 2009 շատ լավ չեմ հիշում թվականները, բայց ելույթներից մեկում հստակ ասում է, որ մադրիդյան փաստաթուղթը այն նույն լիսաբոնյան փաստաթուղթն է, որը մեզ առաջարկում էին 96 թվականին Լիսաբոնում, որի վրա ինքը վետո է դրել ու ամբողջ բանակցային փաստաթուղթերը այն մասին էին, որ Լեռնային Ղարաբաղի շրջանները պետք է վերադարձվեն Ադրբեջանին առանց երաշխիքի, որ Լեռնային Ղարաբաղը ունենա մշտական կարգավիճակ։ Ձեր հարցին թե այդ կոնտեքստում մադրիդյան փաստաթուղթը ինչով էր վատը նախորդողին պատասխանել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Փաշինյանը, ով ասել է, որ բանակցությունների ընթացքում տարածքային ամբողջականության դրույթի շրջանակներում ըստ էության ֆիքսվել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, իսկ ինքնորոշումը դիտարկվել է այդ տարածքային ամբողջականության շրջանակներում։ Մինչդեռ դրանից առաջ եղած փաստաթղթերում ըստ էության կողմերը տարածքային ամբողջականությունը չէին դնում այնքան հստակ, որի արդյունքում պետք է Լեռնային Ղարաբաղի տարածքում լիներ ադրբեջանական իշխանություն։ Պարոն Խաչատրյան, որ փաստաթղթում տարածքային ամբողջականության սկզբունքը չի տրվել, այդքան հստակ, որ այդպիսի փաստաթուղթ ուղղակի գոյություն։ Դուք պետք է բոլոր փաստաթղթերը հրապարակեք։ Բոլոր փաստաթղթերը այդ իմաստով բոլոր փաստաթղթերը հրապարակեք։ Սիրելի բարեկամներ, սկզբունքների իմաստով երեք հայտնի սկզբունքները բոլոր փաստաթղթերում եղել են եւ որևէ մեկը առավելություն չի ունեցել մյուս երկու։ Խնդրում եմ, մյուսներին լսենք նոր, պարոն Սաֆարյան, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մենք մենակ փաստաթուղթը նկատի չունենք, այդ 9 կամ 10, չգիտեմ, կետերը, հա, տրամաբանությունը եւ ոգին, այսինքն ռուսական ներկայություն, ազդեցություն կամ այսպես ուղեկցում կա կամ պետք է լինի Հայաստան-Ադրբեջան process-ն, օրինակ մենք լսում ենք Ռուսաստանից պնդումներ, որ մենք պատրաստ ենք հյուրընկալել հայ-ադրբեջանական համաձայնագրի ստորագրումը, որը նախաստորագրվել է Վաշինգտոնում, այսինքն այնպես չի, որ իրենց դուրս են դնում հետագա process-նից։ Իմ հարցը այս տրամաբանության մեջ է, թե դուք կպնդեք, որ process-ները վերջնականորեն անցել են ամերիկյան չգիտեմ, ղեկավարմամբ կամ հովանու ներքո, ապաշրջափակում, ստորագրում եւ այլն, խնդրեմ։ Նախ մի թեթև ճշգրտում անեմ, բայց ես մի բան եմ առաջարկում, եկեք շատ հին փաստաթղթերին չգնանք, որովհետեւ այսօրվա հարց ունենք, խնդրեմ։ 1999 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը չէր կարող տարբերակ առաջարկել, քանի որ ինքը 1998 թվականի փետրվարի 2-ին գահանքեց է արվել, իսկ 1999 թվականին իշխանության գլուխ է եկել մեկը, որ ասել է, քանի որ ես կամ Ղարաբաղը չի կարող լինել բանակցային գործընթացի կողմ։ Դրանով ավարտվել է Ղարաբաղի հետ կապված Հայաստանի Հանրապետության ղեկավարության մոտեցումները ավելի քան 20 տարի։ Գալով Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկած խաղաղության 5 շրջանների սուբյեկտանության տարբերակին այդպիսի բան չի եղել, դա կեղծ է, չկա այդպիսի տարբերակ, որ 5 շրջաններ պիտի տան, 2 շրջաններով անխափան պիտի լիներ Արցախի Հանրապետության հետ կենսական եւ տարբեր կարգի ուրեմն շփումներ, տարբեր կարգի ճանապարհներ, դա չի եղել այդպիսի բան։ Միակ տարբերակը եղել է 2016 թվականին 4-օրյա պատերազմից հետո, երբ Սերժ Սարգսյանը գնացել է Արցախ, փորձել է համոզել, որ սա պիտի լինի 5 շրջաններ տալիս ենք այս տարբերակով, այն էլ ինքը չունենալով հանրային վստահության ռեզերվ, չունենալով ընտրության օրինականացված ուրեմն այդ հիմնակարը չկարողացավ համոզել դրան։ Նոյեմբերի 9-ի տարբերակը ես դիտարկում եմ, շատ կարճ եմ ասելու, կարելի է ասել նաև պատմությունից դասեր քաղելու համար եմ ասում, ավելի ճիշտ ուրեմն վարպետության դասի տարբերակով եմ ասում, դա նույնն է, որ մենք պատմությունից երբեք դասեր չենք քաղում։ Սկսած 1918-20 թվականի Հայաստանի խորհրդայնացումից նոյեմբերի 28-ից ընդ որում եւ նոյեմբերի 9-ը եւ նոյեմբերի 28-ը երկուսն էլ տեղի ունեցել նոյեմբերին։ Սկսած Մոսկվայի պայմանագրից, այնուհետև Կարսի պայմանագրից վերջնականապես անտեսվել է Հայաստանի անկախությունը, այդ պայմանագրով նաեւ ուրեմն Հայաստանի մասնակցությունն է կասեցվել ազգերի լիգային
եւ վերջնականապես Հայաստանը դարձել է այդ թվում նաեւ Արցախը եւ Նախճիվանը դարձել են խորհրդաթուրքական, այնուհետև ռուս-թուրքական մեծ խաղակարգի հիմնական կրողներից մեկը։ Պատերազմը եւ 44-օրյա պատերազմը եւ նոյեմբերի 9-ը անմիջապես եղել է որպես ռուս-թուրքական դավադիր գործարք։ Այստեղ Ադրբեջանը ընդամենը մի գործիք է եղել, որովհետեւ պատերազմը եղել է արտոնված պատերազմը եղել է արտոնված պատերազմ Ռուսաստանի կողմից, իսկ այդ 9 կետերի 8 կետերին, եթե այդ 8 կետերը թեկուզ գետնի վրա իրականացված լինեին, հանուն այդ 8 կետերի, որով պիտի Արցախը մնար հայկական, որով պիտի զորքերը կանգնեին շփման գծում, որտեղ որ պատերազմական գործողությունները դադարեցվում էին, որով պիտի տեղի ունենար ռազմագերիների փոխանակություն, որով պիտի տեղի ունենար Խաշաթաղի Միջանցքի անխափան կամ այսօր ոնց են ասում, անխոչնդոտ, ուրեմն աշխատանքներ եւ այլը, հանուն դրան, այո, Հայաստանի կառավարության ղեկավարը ստորագրեց նաեւ 9-րդ կետը, հանուն այդ 8 կետի, սակայն միայն առանձին այդ 9-րդ կետը ինչ խոս լուրջ խնդիրներ ունի Հայաստանի իշխանության սահմանափակումը։ Ռուսաստանի հետ պետք է հաշվի նստի Հայաստանի իշխանությունը, օրինակ ապաշրջափակման հարցը։ Գիտեք, ես մի բան ասեմ։ Օրինակ պայմանագրի ստորագրումը։ Մի անգամ ես ասել եմ, նորից եմ ասում, ես գտնում եմ, որ անընդհատ Ռուսաստանին թերագնահատել եւ Ամերիկային գերագնահատել, ես այդ տարբերակը չեմ ասի։ Եթե Ռուսաստանի ղեկավարությունը այսօր շատ դեպքերում ունի ծայրահեղ բացասական դիրքորոշում այս հարցում եւ իր դավադիր գործարքները մինչեւ այսօր շարունակում է, սա ես կարող եմ վերագրել միայն կառավարությանը։ Ռուսաստանի հանդեպ եւ ռուս ժողովրդի հանդեպ ես այս բանը երբևիցե թույլ չեմ տա ասել։ Ես կառավարությունը կառավարությունը կարող է գնալ դրան, որովհետեւ կառավարության գործերում շատ մութ կողմեր կա։ Շատ ներողություն եմ խնդրում 1 րոպե 30 վայրկյան շեղվեմ կոնտեքստից։ Ուրեմն եւ նախորդ երկու դեսպանները Տրուբնիկովը եւ վերջին դեսպան Միխայել Եդոկիմովը այցելելով Արցախ հայտարարեցին, որ Արցախի դեօկուպացիան կամ Արցախի միավորումը բանը օկուպացված տարածքի վերջնական վերադարձը Ադրբեջանին եւ նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպան ուրեմն Մուզաֆար Դեմիրճոլուի հայտարարությունները, որ սա նոր հիմք է տալիս մեր բանակցությունները ավելի շատ եւ ավելի ռազմավարական գործընկերությունը խորացնելու համար, ինձ էլ թույլ է տալիս ասելու, որ իրանա-ռուսական դավադիր գաղտնի գործարքը եւ ավելի շատ ռուս-թուրքական դավադիր գործարքը բերել է նրան Ռուսաստանը ինչպես արտոնեց այդ պատերազմը, այնպես էլ նոյեմբերի 9-ով եւ իր խաղաղապահների տեղակայման, որոնք հետագայում դարձան մեր ժողովրդի Արցախահայության գլխին չարիք բառից բուն իմաստով, այնպես որ մենք նոյեմբերի 9-ից ոչ թե ակնկալիք ունենք, այլ նոյեմբերի 9-ը վերջնականապես փակեց Արցախի բազմահազարամյա գոյությունը։ Չեք գերագնահատում օգոստոսի 8-ը։ Օգոստոսի 8-ի պարագան այլ պարագա է, օգոստոսի 8-ի։ Կխնդրեմ կարճ որտիկի դիպան։ Հիմա ես շատ կարճ եմ ասում, ինչ խոսք համամիտ եմ գործընկերոջս հետ, երբ որ ասեց Արցախի հարցի հետ կապված, այո, շատ տարբերությունը ակնհայտ է։ Նա Արցախի մասին է, ցանկալի կլիներ, եթե լիներ, ցանկալի կլիներ, եթե լիներ, բայց ես կարծում եմ, որ այս ժամանակահատվածը այնպեսին է, որ այնտեղ նաև այլ խոսակցություններ է եղել, հատկապես Ադրբեջանի բռնապետի ախորժակի հետ կապված, հայտարարությունների հետ կապված, ուրեմն ոչ կառուցողական վերաբերմունքի կամ կերպարի հետ կապված, կարծում եմ, որ եթե դրանք չեն էլ արտահայտվել, համենայն դեպս հերու չէ այդ օրը, որ դրանք եւս պիտի լինեն այդ տրամաբանության շրջանակներում հետագա բանակցությունների ժամանակ։ Տիկին Դիլբարյան, դուք Ռուսաստանի խաղից դուրս համարում եք իր նոյեմբերի 9-ի ճարտարապետության։ Եկեք նախ անդրադառնանք այդ խոսույթին, որ նոյեմբերի 9 օգոստոսի 8 իմ համոզմամբ բացարձական համադրելի են։ Պարոն Խաչատուրյանն մի քիչ փորձում էր մեղմ ասել, թե ընդունելի է, հասկանում եմ, կան հայ հասարակության մեջ շերտեր, որոնց համար ընդհանրենք Արցախի բացակայությունը կարող է դա իրենց ձեռք է տալիս, բայց ես ընդհանրապես հայության այսպես շահերի անունից խոսենք, այդ տեսանկյունից Արցախահայության իրավունքը իր բնիկ տարածքում ապրելու ինքը գերակա եւ միջազգայինորեն ճանաչված սկզբունք է, ինչպիսին եւ ազգերի ինքնորոշում։ Իսկ օգոստոսի 8-ի մեջ դա չկա, ձեզ համար դա ինչ է նշանակում։ Ես կարծում դա մեծագույն եւ կանդրադառնամ հիմա կետերով մեր արտաքին քաղաքական եւ դիվանագիտական մեծագույն բացթողումներից է, որովհետեւ համոզված
համոզված եմ, որ օգոստոսի 8-ին, դե գիտեք, հա, այո, դա արձանագրում եւ մեղադրանք է, բայց պարզ է մենք հիմա դատավոր չենք վերլուծաբաններ։ Դա քաղաքական բանավեճ է։ Դա որովհետեւ կար հնարավորություն, տեսեք, մենք խոսում ենք այդ նոյեմբերի 9-ի, ես ինքս երբ այն կնքվել էր, բազմաթիվ բացասական այսպես գնահատականներով տարբեր ցանցերում եւ հանրային ելույթներում անդրադարձել եմ, բայց գիտեք, որ նշվեց ցուկցվանգը, շախմատում կա, չէ, ցուկցվանգը, այսինքն դու ինչ անում ես, հիմա մի քայլ, այդ քայլը ավելի վատն է, քան նախորդը։ Մենք իսկապես հայտնվել ենք այդ իրավիճակում եւ արժե լրջորեն վերլուծել էլի թե ինչու ենք այդ իրավիճակում եւ ինչու ենք բաց թողնում հնարավորություններ։ Տեսեք, այս կետում դուք նշեցիք, որ Հայաստանի իշխանությունը ամեն ինչ կատարեց, որպիսի իրագործեին նոյեմբերի 9-ի բոլոր կետերը, բայց ես ճիշտն ասած ապշած եմ, որովհետեւ մենք դեռ ավելին, չգիտես ինչու նետվեցինք դա կատարելու։ Տեսեք, այստեղ գրված է, որ կողմերը մնում են իրենց առաջ կետում էլի զբաղեցրած դիրքում մենք չմնացինք մեր զբաղեցրած դիրքում մենք լրացուցիչ տարածքներ հանձնեցինք Գորիս Կապան ճակատեն ճանապարհը եւս որ Հայաստանի ինքնիշխան տարածքում էր գտնվում հանձնեցին ճիշտ է հնչեցին բացատրություններ այո Գորիս Կապան ճակատենը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ կան փաստաթղթեր 88-ից 89 նոյեմբերի 10-ին 3 գյուղ հադրութում 3 գյուղ նոյեմբերի 10-ից հետո Ադրբեջանը զավթեց կողմերը մնում են իրենց դիրքերում այսինքն ոչ ոք եւ Ադրբեջանը եւ Հայաստանը խաղապահ մենք խաղապահներին կարող է չգիտեմ բոլորս եկեք բաժանենք դուք ամեն ինչ ուզում եք ասել որ միայն ռուսներն են մեղավոր իրենք կարող են մեղավոր լինել ամեն ինչում Դա հիմա ինձ թվում է կարևոր չէ։ Ամենից առաջ եկեք խոսենք մեր սխալների մասին, հետո կանդրադառնանք իրենց սխալներին եւ դա ճիշտն ասած շատ կարևոր է։ Եվ հիշենք այն, որ մինչեւ այս հայտարարությունը դուք երևի կհիշեք, թե Ստեփանակերտից ու Արցախից ինչպիսի մարդկային քարավաններ էին 20 թվականին գալիս հենց այդ նոյեմբերի 5-ից հետո եւ նրանք կանգ առան Արայիկ Հարությունյանի հրամանով, մենք դրանից հետո որ Արցախ գնացել ենք իր հետ հանդիպումներում ինքը նշել է Մարդիկ վերադարձան միայն այն բանից հետո եւ ասվեց, որ խաղաղապահներ կլինեն։ Ես շատ կուզենայի, որ այս փաստաթղթում, նոյեմբերի 9-ի փաստաթղթում, բացի ռուսական խաղաղապահ ուժերից, ենթադրենք այլ խաղաղապահ ուժեր լինեին, միջազգային, որpիսի մենք չկարողանայինք նետել միայն մեկ կողմի վրա։ Ես համոզված եմ, փաստաթուղթ է Տիկին Դիլբարյան, նոյեմբերի 9-ը կա կյանքի մեջ գոյություն ունի։ Գիտեք, ես ուզում եի անդրադառնալ նախ մեկ խնդրի էլ։ Այստեղ հնչեցին բաներ, որ Լեռնային Ղարաբաղը, հա, գետնի Արցախը գետնի վրա չկա, ես համոզված եմ, որ Արցախը հենց կա գետնի վրա, այսօր ինքը կա զուտ ենթադրենք մեր Հայաստանի Հանրապետության տարածքի տարբեր գետնի վրա, որովհետև դուք գիտեք, որ Արցախը դա միայն այսպես վարչատարածքային բաժանում չէ, ամենից առավելական իմաստով, դու ես էլ ուզում ասեմ, հիմա մեր գետնի նկատի ունի որպես սուբյեկտ Տիկին Դիլբարյան։ Հա, որպես սուբյեկտ, բայց ես ձեզ ասեմ, այդ սուբյեկտի գրողները ճիշտ է, հիմնական մասը Արայիկ Հարությունյանը վերջին նախագահը Արցախի, հա, Բաքվի բանտում է եւ բայց նրանք գոյություն ունի, կա այդ համայնքը, կա այդ բնակչությունը, կան իրենց падգամավորները։ Այո, որովհետեւ նրանք ենթարկվել են միջազգայինորեն ճանաչված էթնիկ զտման։ Բայց նրանք կան այս գետնի վրա։ Չէ, ես կարծում եմ, որ գիտեք, դրանք շատ վտանգավոր ձևակերպումներ են։ Երեք հետևում է Ադրբեջանում տեղի ունեցել Արևմտյան Ադրբեջանի ինչ-որ այդպիսի ասամբլեա, եւ այնտեղ ելույթ էր ունենում մեկը, այսպես նայում էի, եւ նա պնդում էր, որ պետք է շատ զգույշ լինել արտահայտություններում, տեղանուններում եւ այլնում։ Ես կարծում եմ, մենք պետք է զգույշ լինենք, որովհետեւ Արցախի ամբողջ բնակչությունը ըստ էության կա, եթե կա բնակչությունը, կա նրանց հիմնարար իրավունքներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տիկին Դիլբարյան, քննարկումը հիմնականում արժևում է, այո, ես կարծում եմ շատ կարճ մեկ շեշտադրում կատարենք։ Տեսեք, դուք հարցնում եք ինքը ուժի մեջ է թե ոչ։ Թե չէ, ընդհանրապես այդ տրամաբանության արժի վերադառնալ թե ոչ։ Դուրս չի գալիս, ես նկատի ունեմ զուտ հայկական կողմի տեսանկյունից, հատկապես բոլորը, որ ցասունալից կարծում են, որ մենք մեղավոր չենք, օրինակ ես կարծում եմ մենք մեծ սխալներ ենք թույլ տվել։ Հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթի եւ մշակման եւ իրագործման տեսանկյունից։ Այստեղ գրված է, որ այդ պայմանագրի
ծրագիրը եւ ռուսական խաղաղապահ զորքը մնում 5 տարի հետո, դա 5 տարով վերջ է կնքված, ինքը այսպես շարունակում է լինել ուժի մեջ, ավտոմատ կերպով 6 ամիս առաջ չհայտարարի սույն դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Ես հիմա ճիշտ ասած չեմ հասկանում, թե Նիկոլ Փաշինյանը ինչու չի ասում, որ դա դադարեցվում է։ Շնորհակալ եմ։ Հուսանք Որովհետև պարոն եթե Հակոբյանը այդ այդպես հարցի կպատասխանի։ է, Բայց լսեք, հայտարարության նկատի ունի նոյեմբերի 9-ի։ տեսեք դա 4-րդ կետում է։ 6 ամիս առաջ կողմից մեկը նոյեմբերի 9-ի փաստաթղթի 4 կետը այն մասին է, ներողություն էլի, որ զորքերի մասին է։ Բայց զորքերը դուրս են եկել, ինչ եք ուզում։ Հա, բայց եթե այս կետը մնում է, դու կարող ես ենթադրենք դա ընդհանրապես, տեսեք, այստեղից ամեն ինչ իրականացել է, բացի այն վերջի կետի էլ ամենը այսպես վերջի բան նախադասությունից, որտեղ նշվում է, որ այդ ռուսական ոնց էր սահմանապահ ծառայության ուժերն են այնտեղ վերահսկողություն իրականացնել։ Մեղրիում նկատի ունի։ Մեղրիում նկատի ունի։ Գրված է այդ ապաշրջապ, այո, Շնորհակալ եմ, պարոն Բլեյան։ Հիմա ինչու դուրս չեն գալիս։ Շատ շնորհակալ եմ Տիկին Բլեյան, Տիկին Դիլբարյան, մենք կլսենք պարոն Բլեյան, տեսեք, կա քննադատություն, որ օգոստոսի 8-ը առնվազն մի կարևոր կետով Արցախի մասին որևէ կետ չկա Արցախի հայերի, դա բացասական է եւ տրամաբանությունը այն է, որ միշտ հաջորդական կետերը գահավիժող եւ բացասական են եղել, այս դեպքում էլ քանի որ Արցախը չկա, այ ձեր քաղաքական ուժը շատ դրական էր արտահայտվում օգոստոսի 8-ի նկատմամբ, չէիք նկատել Արցախի բացակայությունը օգոստոսի 8։ Նախ անկեղծ ասած ես ակնկալում եմ որ ջրի բաժակների փոխարեն այստեղ օղուշիշ կլինի, բաժակներ եւ մենք օղորմաթաս կբարձրացնեինք նոյեմբերի 9-ի հայտարարության արդիվ, ընդ որում գոհունակությամբ, որովհետեւ իրականում 44 օրյա պատերազմը դա ռուս, թուրք, ադրբեջանական նախապես ծրագրված պլան էր։ Ես կարող եմ անմիջապես բանավեճից հետո այդ բանը ապահովել։ Մենք ալկոհոլ խմելը չենք խրախուսում մեր եթերում, գովազ չկա այստեղ, բայց եկեք քաղաքական բանավեճին վերադառնանք։ Որովհետև եւ հետագայում եւ այն հանգամանքը, որ Ադրբեջանը համաձայնվեց Ռուսաստանի միջնորդությամբ կանգնեցնել պատերազմական գործողությունները եւ մենք էլ որպեսզի ել ավելի մեծ կորուստներ չտանք ստիպված փաստաթղթ ստորագրեցինք այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի տակ եւ դա ցույց է տալիս որ այո դա նախապես ծրագրված էր Ռուսաստանի եւ նաեւ Ադրբեջանի միջեւ որ խաղապահները պետք է մուտք գործեն Արցախի հանրապետություն եւ իրականում նոյեմբերի 9-ի հայտարարությունը դա Արցախի հանրապետության կազմաքանդման մասին էր։ Իսկ նոյեմբերի 9-ի մենք ստիպված էինք ստորագրել։ Մենք ստիպված էինք ստորագրել, որպեսզի եկեք ես ձեզ չեմ ընդհատում։ Նոյեմբերի 9-ը մենք ստիպված էինք ստորագրել, որպեսզի ել ավելի մեծ ավերակություններ չլինեն, ել ավելի մեծ զոհեր չլինեն, որպեսզի պատերազմական գործողությունները նաև չտեղափոխվեն։ Ռուսաստանի նման պետության ռազմավարական Հայաստան վստահությունը եւ երաշխիքը։ Լավ, լսենք պարոն Բլեյանին։ Էլա վերջնականապես։ Լավ, լսենք պարոն Բլեյանին։ Եվ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը հենց ական է Հայաստանի Հանրապետության պետականության տակ։ Եվ հետագա տարիներին մենք փորձեցինք հնարավոր բոլոր ջանքերով, որպեսզի ել ավելի մեղմացնենք այդ վտանգները նոյեմբերի 9-ի հայտարարության եւ հնարավորինս հեռացնենք նոյեմբերի 9-ի 9-րդ կետի իրագործումը։ Եվ ես կարծում եմ, որ այո, օգոստոսի 8-ը եկավ հարամելու նոյեմբերի 9-ի 9-րդ կետը։ Օգոստոսի 8-ը ես համեմատում եմ ոչ նոյեմբերի 9-ի հայտարարության հետ, մնացած 8 կետերի հետ, որովհետեւ օգոստոսի 8-ը Հայաստանի եւ Ադրբեջանի մասին էր։ Օգոստոսի 8-ը Հայաստանի եւ Միացյալ Նահանգների մասին էր։ Օգոստոսի 8-ը Լեռնային Ղարաբաղի մասին չէր։ Դա է քննադատության մեխը, որ չկա։ Դե չկար, որովհետև արդեն քաղաքական սուբյեկտը չկար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, Արցախը Ղարաբաղացված էր։ Ես կարծում եմ, որ օգոստոսի 8-ը, եթե նոյեմբերի 9-ը ես վերջացնեմ իմ ելույթը։ Այո, վերջացնի նոր այդ հարցը կգա։ Ես կարծում եմ, եթե նոյեմբերի 9-ը փակեց Արցախյան հարցը, ապա օգոստոսի 8-ով մենք բացում ենք Հայաստանի Հանրապետության հարատևության հնարավորությունն ու տեսլականը։ Եվ այս օրերի, երբ մենք տեսնում ենք այդ կենտրոնասիական երկրները Միացյալ Նահանգներում Դոնալդ Թրամփի հետ շատ կարևոր փաստաթղթեր են ստորագրում, օգոստոսի 8-ը դրա մասին է։ Հայաստանն ամենաառաջին շահառուն է օգոստոսի 8-ի եւ այն փաստաթղթերի ստորագրման, այսինքն այդ կենտրոնական 5 երկրները՝ Թուրքմենստան, Ուզբեկստան, Ղրղստան, Տաջիկստան
Ղազախստան գնացել են Միացյալ Նահանգներ ստորագրում են, որովհետև Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնվել են, որ օգոստոսի 8-ը է լինելու, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները կարգավորվում են, որ այն բոլոր բեռնափոխադրումները կենտրոնական ասիական պետություններից, որոնք անցնելու են այս Թրամփուղով, մաքսատուրք է գանձելու Հայաստանը։ Այսինքն դուք պատկերացնում եք, թե ինչ օրինակ ինչ կկատարվի Հայաստանի Հանրապետության հնայի հետ։ Եվ Ռուսաստանը դեռ զրոյացված է, պարոն Բլեյան, ապա շրջափակ մանխայության համաձայնագրի եւ խաղաղությունը հակոտնյա են։ Ռուսաստանն ու զարգացումն ու բարգավաճումը հակոտնյա են։ Հարցը ուրիշ բան է, զրոյացված է։ Երկիր մոլորակի վրա որևէ երկիր, որը դաշնակցում է Ռուսաստանի Դաշնության հետ, եւ այնտեղ կա դեմոկրատիա, այնտեղ կա զարգացում, այնտեղ պաշտպանված է մարդու իրավունքներ, այնտեղ կա չկա անվտանգություն, խաղաղություն։ Okay, բայց այս ուրիշ բան է հարցում։ Համեցեք։ Չկա Ռուսաստան մեր կյանքում այլևս, վերջ Ամերիկա, Հայաստան, Ադրբեջան։ Ռուսաստանից մենք կարող ենք ծորեն գնել Ադրբեջանի տարածքով, Լարսով գա, ընդ որում ես կողմ եմ, որ մենք Ղազախստանի հետ համագործակցենք այդ առումով, Ուկրաինայից գնենք ծորեն, որպեսզի նաև ծորենի գինը իջնի, որտեղ մրցակցություն պետք է հաշվի չնստել նրա հետ։ Քաղաքական, անվտանգային, ռազմական, տնտեսական առևտրային հարաբերություններ, այո, մեծ երկիր է, մենք չենք կարող վաղ մարթանալ եւ տեսնել, որ Ռուսաստանի Դաշնությունը չկա։ Ես իհարկե կարծում եմ, որ ռուս ժողովրդի եւ ռուսաստանցիների փրկությունը հենց նրա մեջ է, որ նա կազմակերպվի ի վերջո այդ իմպերիան վերջապես կազմակերպվի։ Դա իրենց գործ է։ Եվ այնտեղ հանրապետությունները դա նաեւ մեր գործն է, որովհետեւ մենք շահառուն ենք լինելու, որովհետեւ Աստված օրինակ մեզ պարգևել է, որ մենք սահման չունենք այդ տերորիստական խմբավորման կազմակերպության հետ, որը կոչվում է Ռուսաստանի Դաշնություն։ Եվ դարեր շարունակ իրենք մեր հաշվին թուրքերի, հետո հետագայում ադրբեջանցիների հետ մեր տարածքների եւ մեր կյանքերի հաշվին իրենք իրենց քեֆերի հարցերն են լուծել։ Ապավինենք Ամերիկային, Ռուսաստանը, ապավինենք Հայաստանի Հանրապետությանը եւ այն երկրներին, ում հետ շահերի փոխմբռնում կա։ Շնորհակալ եմ։ Այս պահին մենք Միացյալ Նահանգների հետ ունենք այս տարածաշրջանում շահերի համընկնում։ Դա չի նշանակում, որ դա լինելու է մշտական։ Եվ ես կարծում եմ, որ այս օրերին հիմնական բանավեճը պետք է լինի ոչ թե օգոստոսի 8 եւ նոյեմբերի 9, այլ ինչպես անել, որ օգոստոսի 8-ը իրագործվի, որ օգոստոսի 8-ը իրապես օգործվի, լինեն նոր օգոստոսի 8-եր գան։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյանը հարց ուներ, մեղադրանքներ ուղղվեցին ձեզ, բայց ես ոնց հասկացա, ուզում եք հակադարձ հարցնել։ Ուզում հարցնել, Հայաստանը ինչ չի արել, որ Ղարաբաղը լինի, կամ Հայաստանը ինչ պետք է աներ, որ չի արել։ Նոյեմբերի 9-ի կետերի կատարումը սկսվել է նոյեմբերի 9-ից 10-ից, երբ ռուս խաղաղապահները տեղափոխվել են Ղարաբաղի տարածք։ Դրանից, եթե չեմ սխալվում, 2 ամիս անց այն շրջանները արդեն 6, որոնք պետք է վերադարձվեին Ադրբեջանին, վերադարձվել են, այդ կետը Հայաստանը կատարել է։ Փոխադարձ այդ պահին եղած գերիներով փոխանակվել են եւ հիմնական նոյեմբերի 9-ի կռվանը եղել է ինչը Արցախահայության վերադարձը։ Որպես ես պատասխանեմ ձեր հարցին մի քիչ ավելի հստակ, պետք է ասեմ հետեւյալը։ Պարոն Բլեյանը ինչ է ասում, ասում է ռուս խաղաղապահները եկան, որ հանձնեն Ղարաբաղը։ Տեսեք, մոռանանք քաղաքական որևէ հայացք, մեզ համալսարանում տրամաբանություն են սովորացրել։ Նոյեմբերի 9-ը պարտված Հայաստան, լավ պատերազմ ամենայն դեպս տանուլ տված, նույնը Ղարաբաղը եւ չկա հայություն հավաքական իմաստով այդ տարածքում։ Բոլորը դուրս են եկել են Հայաստան, Ադրբեջանի զորքերը Շուշիում են շաբաթների կամ հաշված ժամանակահատվածի հարցեր, որպեսզի նրանք ամբողջությամբ գրավեն, օկուպացնեն Արցախը։ Խնդրում եմ պարոն Բլեյանին, եթե մեջ բերում եք, փոխվում է ձեր պատասխանը, ես համաձայն չեմ պարոն Բլեյանի, դուք փոխում եք, պետք է այդտեղից գամ։ Այսինքն ստացվում է ըստ այս տրամաբանության, որ հայաթափված Արցախ եկել են ռուս խաղաղապահները, որպեսզի Իմ հարցին հայաթափեն Արցախը, որ արդեն հայաթափված է, եւ հիմա տեսեք, այսինքն տեսեք, որքան իրենք խնդիրներ, որքան իրենք պարոն Խաչատուրյան ինչպեսի հմտությամբ խուսափեց իմ հարցին պատասխանը, որքան խնդիրներ ունեցան Ուկրաինայում, այդքան ավելի շատ ցեցին արդեն։ Լավ, եկեք պարոն Խաչատուրյանին լսենք, պարոն Բլեյան, անպայման դուք արձագանքեք։ Ուրեմն պարոն Հակոբյանը հարցեր տվեք։ Կար Ղարաբաղ, վերադարձ Արցախահայության եւ 9-րդ կետի կատարում։
9-րդ կետի կատարումը առաջին իսկ պահից եղել է Ադրբեջանի հնչող պահանջը։ Կար նոյեմբերի 9-ը իր 9 կետերով։ Հիմա արդեն դուք չեք թողում ես ձեր հարցին պատասխանեմ։ Ասում եմ Ղարաբաղի բնակչությունը վերադարձել է իր տարածք հիմնական կռվանը եւ հիմնական երկրորդական կռվան չկա, պարոն Խաչատյան։ 8-9 կետերը բոլորը հավասարազոր կետեր են եղել։ Ով ասել որ հիմնական կռվանը, չէ հիմնական կռվանը։ Այսինքն 5 շրջաններ այդ մնացած շրջանները Ադրբեջանին հանձնելը, վերադարձնելը։ Դա կռվան էր, թե կռվան չէր օրինակ։ Ադրբեջանի համար կռվան էր։ Դա Ադրբեջանի համար կռվան էր, բայց հարցը հետեւյալում է։ Ես ասում եմ, եթե մենք ուզում ենք ընկալենք այդ ճարտարապետությունը, եթե չենք ուզում ընկալենք, կարող չընկալենք, կետերի անուններ տանք։ Ես ասում եմ ճարտարապետության իմաստով այդ անվտանգությունը սրա վրա է։ Կա Ղարաբաղ ու Լաչին իր բնակչությամբ, կա անխոչնդոտ ճանապարհ։ Չկա Ղարաբաղ ու Լաչին, չկա անխոչնդոտ ճանապարհ։ Հիմա էս է, կար Ղարաբաղ, իշխանության ներկայացումը։ Հիմա ասած է ինչումն է, որ այդ ընթացքում, երբ որ կար Ղարաբաղ, 2-3 տարի այդ մյուս կողմը այդ փաստաթղթի ասում էր եղբայր, հայաթափված Արցախ, ես համաձայնել եմ, որ վերադառնա մի ամբողջ հավաքական ժողովուրդ, որը չկար նոյեմբերի 9-ի դրությամբ, լքել էր այդ տարածքը։ Ես որպես հաղթածկոմ համաձայնել եմ, որ իրանք վերադառնան այն պայմանով, որ դու տաս ինձ անխոչնդոտ ճանապարհ։ Երկու հականդեմ պայմաններ չեն եղել։ Չէ, եթե մենք ուզում ենք, ասենք 5 տարածքներից հետ ստանալը Ադրբեջանի համար հիմնական չի եղել, եղել է ճանապարհը, դուք 5 տարածքները ռազմական ճանապարհով։ Նրանք որոնք մնացել են, Քերբաջանը մնացել էր, հիմնական վերևի հատվածները մնացել էին։ Եվ մեր զորքը, ինչպես Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Զովայի Փաշինյանն էր ասում, գտնվում են շրջափակման մեջ։ Հիմա տեսեք նույն իշխանության ներկայացուցիչը ասում է, իշխան ճիշտ է, մեր զորքը շրջապատված էր, ինչպես վարչապետն ասում, այսինքն ես նման տվյալների չեմ կարող հստակ տիրապետել, բայց այս տարածքը գրավված չէր։ Մենք կարային չտանք։ Հիմա այսինքն իմ ընկալումը հետեւյալն է։ Իմ ընկալումը հետեւյալն է։ Կարանք չհամաձայնենք։ Ռուսաստանի նման կարդացեք, ուզում եք Ադրբեջանի նման կարդացեք, ուզում եք Հայաստանի հայացքով կարդացեք։ Ձեր ընտրությունն է, բայց այդ փաստաթուղթը չի կարող այլ կերպ մեկնաբանվի, քան 9 կետերով չենք կարող մենք գրամար չի կարելի։ Լավ, կարող ենք։ Իրականում մենք կարող ենք ասել, որ այդ փաստաթղթում Ղարաբաղի հայության վերադարձը հիմնական մեր այսպես առաջադրած խնդիրը չէր։ Կարող ենք դրան աչք փակել։ Ասել, որ մեր համար ավելի կարևոր է կոմունիկացիայի ապաշրջափակումը։ Չէ՞ որ դա բայց դա կլինի սուբյեկտիվ, ինչպես մեր ընդդիմախոսն ասում։ Իմ ընկալման մեջ դա այդպես է, որ մենք համաձայնել ենք այդ զոհողությանը անխոչնդոտ ճանապարհի, որը զոհողություն էր, որը սուվերենության որոշակի նվազեցում է, որ Արցախահայությունը վերադառնա իր տարածք։ Հիմա ինչ է արել Հայաստանը կամ ինչ չի արել, որ այս տրամաբանությունը պահպանի։ Մի վարքյան ես հարց տամ պարոն Խաչատյան, որ ձեր տեսակետը ավելի բարձր է։ Չէ, մի հարց տամ Տիկին Դիլբան, խնդրում եմ, ուղղակի պահը օգտագործենք, հա։ Այսինքն ձեր կարծիքով, եթե Հայաստանի իշխանությունը ռուսական ԱԴՑ-ի ներկայության այդ ճանապարհի վրա, Մեղրի ճանապարհի վրա համաձայնվեր, մաքսային անվտանգային եւ այլ, այսպես ասենք, մեխանիզմներ տրվեն ռուսական զորքեն, դուք պնդում եք, որ դա կլիներ երաշխիք, որ չէր փակվի Լաչինի միջանցքը եւ Արցախը չէր հայաթափվի։ Ռուսաստանը ավելի Մի վարքյան։ Այո, թեական հարց է, այսինքն հիմա դե որ ասում եք կար Լաչինը եւ Արցախը, քանի որ պիտի լիներ այդ ճանապարհը։ Ես ունեմ նման համոզմունք։ Եվ քանի որ չեղավ այդ ճանապարհը, չեղան նաեւ Լաչինը եւ Արցախը։ Ես ունեմ նման համոզմունք, որ եթե մենք շարունակենք հետամուտ լինել այդ փաստաթղթին, որովհետև այն առաջին հերթին բխում էր մեր շահերից, նկատի ունեմ այդ պատերազմի պարտության ֆոնին, էլի հասկանալի է տարածքները են կորցնում եւ այլն։ Այսինքն անխոչնդոտ ճանապարհը եթե տրվեր Ադրբեջանին, Արցախը չէր հայաթափվի։ Այո, եւ ամենացավալին իմ համար, հեսա դա էլ կասեմ։ Հիմա դա էլ կասեմ։ Եվ ամենացավալին իմ համար այն է, որ իշխանությունը առաջնային համարել է այդ անխոչնդոտ ճանապարհը չտալ, թեկուզ Ղարաբաղը հայաթափվի եւ դրանից 2 տարի անց տվել է այդ անխոչնդոտ ճանապարհ։ Ուղղակի այս անգամ ոչ թե այն վայրենի տոտալիտար ռուսներին, այլ քաղաքագիրտ եւ զարգացած ամերիկացիներին։ Այսինքն մեր կռիվը այստեղ Ղարաբաղի հետ կապված դե ոչինչ որ չկա ըստ իշխանության տրամաբանության։ Կարևորը որ տոտալիտար ռուսները չհսկեն չիրականացնեն այդ ճանապարհի պրոյեկտը, այլ իրականացնեն դեմոկրատ Շնորհակալ եմ։ Պարոն Հակոբյան, դուք արձագանքելու մասով, պարոն Խաչատյան, հիմա դուք նորից
մեկ Ադրբեջանի կամ Ռուսաստանի հայացքով եք ընթերցում փաստաթղթերը, մեկ մյուս անգամ էլի Ադրբեջանի հայացքով եք ընթերցում փաստաթղթերը։ Ոչ, ես ընթերցում եմ այնպես, ինչպես գրված է հայերենով, ուրեմն հայերեն գրված է։ Ինքնիշխանություն, իրավազորություն, տարածքային ամբողջականություն օգոստոսի 8-ի փաստաթղթում։ Իսկ դուք ասում եք միջանցքը տվեց, բանը, չգիտեմ ինչ էպիտետներ տալիս այսինքն դուք ուզում եք ասել, որ մեր սուվերենությունը Ադրբեջանը ճանաչում է։ Ուզում եք ասել, որ Ադրբեջանը մեր սուվերենությունը ճանաչում է։ Դուք դա օգոստոսի 8-ի փաստաթղթի ամբողջ սկզբից մինչև վերջ այդ մասը մի րոպե առաջին հոդվածով գրված է, մի րոպե առաջին հոդվածով գրված է ինքնիշխանության, իրավազորության մասին։ Գրած է, տեսել եք։ Մի րոպե գրված է խորհրդային միության վարչական սահմանները, վերին ասում պետական սահմանների, որը կողմերը ճանաչում են որպես պետական սահմաններ, տարածքային ամբողջականությունը համապատասխան։ Հետո միության շրջանում Գյոյչան որտեղ է եղել խորհրդային միության սահմանները։ Մի րոպե 1000 որտեղ 300,000 ադրբեջանցի որտեղ է եղել խորհրդային շրջանում։ Դուք թվում է ձեր թվում է թե որ դա ձեզ հաղթաթուղթն է եկել եք տենց։ Դա իմ հաղթաթուղթը չի, դա մեր երկրի պարտությունն է, որը իմ համար ամոթ անկախ նրանց ով իշխանում է։ Այս լսեք հաղթաթուղթ չի։ Ես ամաչում եմ, երբ որ Ադրբեջանի նախագահը նման բան ասում։ Լսեք պարոն Հակոբյան, լսեք պարոն Հակոբյան։ Չէ, ո՞նց չմտնես տես բանի։ Լսեք, օգոստոսի 8-ի փաստաթղթով հստակ գրված է այն ինչ գրված է։ Անգամ ադրբեջանցի փորձագետները Երևանում, երբ լրագրողները ճեպազույցի ընթացքում իրենց հարցրեցին այդ Գոյչայի եւ Ադրբեջանի նախագահի այլ հայտարարությունների մասին, որտեղ նա կրկին հղում էր անում պետական սահմաններին տարածքային ամբողջականությանը, բայց ասում էր, որ պատմական քարտեզներում ցարական Ռուսաստանի քարտեզներն նկարագրված։ Ոչ ներկայիս իհարկե։ Եվ անգամ այդ ժամանակ փորձագետ ադրբեջանցի ասում է, մենք պետք է նայենք օգոստոսի, որը գիտեք, չէ՞ որ բոլոր ընդդիմություն հատկապես ասում է, չէ՞ հենց Ադրբեջանի նախագահին էլ լսեք, բայց եմ ասում, ինչի՞ ոչ լսեք։ Որ փորձագետները Ադրբեջանի նախագահի եւ վերնախավի նաեւ բաների տակ են, հսկողության տակ են, իրենց թեզեր են առաջ տանում, ասում է, դուք նայեք օգոստոսի 8-ի փաստաթուղթը։ Բացի դրանից նույնիսկ եմ կրկնում Ադրբեջանի նախագահը չի ասել այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող Սևանավիճ չկա Գոյչայ։ Բայց մի հարց ես դες տա։ Բանը, մի հարցը ես դες։ Եկեք լսենք հարցը, պարոն։ Հետո անցնենք ճիշտ եք ասում, այդպես է։ Գոյչան ասել է պատմական տարածք։ Մենք էլ ասում ենք բան։ Դուք էլ ասում եք։ Գանձակ, հարց չկա։ Չգիտեմ, չեք ասում։ Հարց չկա, անմեղ հայտարարություն Ալիևի կողմից։ Դրանից հետո անմեղ չի, խնդրահարույց է, խնդրահարույց է, որին պաշտոնապես չենք պատասխանում, օքեյ։ Պատասխանել ենք պարոն Խաչյան, նույնիսկ արժանապատվի մասշտաբով։ Հայաստանյան վարչապետի մակարդակով վարչապետը կառավարությանից հետո, չէ, մի րոպե, կառավարության նիստից հետո վարչապետը իջել է ներքև, ասուլիս է տվել եւ լրագրողին հարցինի պատասխան ասել է, եթե մի քիչ էլ հետ գնանք քարտեզներով, կարող եք տեսնել, որ Հայաստան կա պատմական քարտեզներում, Ադրբեջան ընդհանրապես չկա։ Հիմա դա պատասխան է, թե պատասխան չէ։ Հետ չեն գնում հիմա ես դեռ հարցը հետո պարոն Սաֆարյանը Ադրբեջանի նախագահը պաշտոնապես մի քանի օր առաջ այդ նույն հայտարարության որպես շարունակություն ասաց, որ մենք չենք վերադառնալու մեր պատմական հայրենիք տանկերով, այլ մեր 300,000 ադրբեջանցիները վերադառնալու են մեքենաներով։ Դուք որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ այս մտքին համակարծիք եք, կարող է արդյոք լինել ընդունելի Հայաստանի Հանրապետության համար Իլհամ Ալիևի հնչեցրած միտքը ներկայում Գյոյչան Ղալաթարես ասեց։ Հիմա համաձայն ենք, որ վերադառնանք։ Մեր տեսակետը նա է, պարոն Խաչյան, որ հարաբերությունների կարգավորման այս փուլում չպետք է խոսալ այնպիսի կետերի, այնպիսի թեզերի մասին, որոնք չկան ամրագրված խաղաղության համաձայնագրում։ Բայց եթե կարելի է ավարտեմ ժողովուրդ ջան։ Առաջ լսենք, մենք պետք է չանադառնանք ավելին, քան գրված է օգոստոսի 8-ի փաստաթղթում, որը քեր էլի, եթե երկու կողմերը Ադրբեջան եւ Հայաստան, որը արդեն առարարացել է։ Պարոն Խաչյան, կարող են պատասխանել։ Չէ, լսում եմ։ Ուղղակի ուզում եմ հստակեցնել, որ ասում ենք մենք չպետք է Ադրբեջանը եւ Հայաստանը, հիմա փաստաթուղթ են կարող են փաստաբանել կողմերը, այսուհետ Հայաստանը եւ Ադրբեջանը չպետք է անդրադառնան այնպիսի հարցերի, որոնք համաձայնեցված չեն օգոստոսի 8-ի խաղաղության համաձայնագրով եւ ավելին այդպիսի խոսույթները կարող են վտանգել հարաբերությունների կարգավորման այս գործընթացին եւ կողմերը պետք է իրար այս տեսանկյունից վերադարձի տեսանկյունից նկատի ունեմ փախստականների վերադարձի մասով պետք է իրար հանգիստ թողնեն առաջիկա կոնե 50 տարվա ընթացքում չլինեն 30 տարվա ընթացքում առաջիկա
այն ժամանակահատվածի ընթացքում, երբ հարաբերությունների կարգավորման գործընթացը գտնվում է այդ process-ում, այսինքն այդ խաղաղությունը, որ հաստատվելու այդ խնամքի կարիքը որ ունի, դրա մասին ենք ասում։ Ոչ պետք է իրար, մենք պետք է իրար հանգիստ թողնենք։ Ես համամիտ եմ։ Այսինքն դուք համարում եք, որ այդ մյուս կողմը, որը այդ հայտարարությունը արել է, բայց ըստ ձեզ չպետք է անել, որին ես իհարկե համաձայն եմ, չպետք է անել, դա ըստ ձեզ կարելի է ուշադրություն չդարձնել, դա մեզ համար սպառնալիք չի, վտանգ չի եւ ընդհանրապես խնդրահարույց չի։ Ոչ միայն այդպես չի, այլ հակառակը Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչների վարչապետի գլխավորությամբ ոչ թե կարելի ուշադրություն չդարձնել, ուշադրություն դարձրել են, արձագանքել են, պատասխանել են։ Շնորհակալ եմ, մի վարքյան, պարոն Սաֆարյան, մյուս մասնակիցներն էլ պետք է խոսեն, պարոն Սաֆարյան, այստեղ հնչում էր մեղադրանք պարոն Խաչատուրեանի կողմից, որ ինչ է թե այսպես հակաժողովրդավարական Ռուսաստանը, չհամաձայնեցինք Ադրբեջանին տալ անխոչնդոտ ճանապարհ, ինչ է թե ռուսական զորքեր պետք է գային, կորցրինք Արցախը։ Հիմա կորցնելուց հետո նույն անխոչնդոտ ճանապարհը տվեցինք, ուղղակի հիմա այսպես ասած դեմոկրատ ամերիկացիներին վերջը այն էր, որ այդ անխոչնդոտ ճանապարհը տվեցինք առանց Արցախի։ Սխալ չէր արդյոք իշխանության քաղաքականությունը։ Ճիշտ չէ՞ մեղադրանքը այսպես փաթեթավորեցին։ Ապրեք, ընդամենը մեկ նախադասություն իմ կյանքից, ասեմ 22 թվականի աշնանը լինելով Արցախում, ելվինելով ազգային ժողովի նախագահի վերջին գլխավոր խորհրդականը, կանչեցի, խնդրեցի, որպեսզի Բաբայան, որ հիմա Դավիթը գավ եւ զրուցենք Փարիզ իր այցի շուրջը, եւ որից հետո գնացի Արայիկ Հարությունյանի մոտ։ Ասեց մենք պետք է ռուս խաղաղապահներին օժտենք միջազգային մանդատով։ Ուղղակի իմ ծիծաղս եկավ։ Ես ասեցի Դավիթ, այսքանից հետո դու դեռևս շարունակում ես քո գործունեությունը որպես արտաքին գործերի նախարար, դե պարզ է։ Չէ, բայց ինքը խորհրդական էր արդեն։ Այդ ժամանակ ես եղել եմ, այդ ժամանակ ոչ, երբ հոգեմ ներողություն չհասկացա։ Դեռ խորհրդական էր, ինքը արդեն եկեք լսենք ինքը դա նկատի առնելով ձեր դիտողությունը լսենք։ Լավ էլի։ Ուրեմն 2 տարեկանից մինչև հիմա իմ կյանքում չեղել մի ստորակետ, որ ես չհիշեմ։ Ես ձեզ այսօր կուղարկեմ։ Պարոն Սաֆարյան, շարունակեք, բայց Եվ երեկոյան գնացի Արայիկ Հարությունյանի մոտ։ Արա Հարությունյանն էլ, որը ասենք եղել է Երևանի պետական դասագիտական համալսարանի ուսանողը։ Ղազարյան Սերգեյն էր։ Նա արտգործնախարար էր, հաջորդ պարոն Բաբայանից հետո։ Ուրեմն, եթե 22 թվականի հոկտեմբերին հանկարծ Ղազարյան Սերգեյը եղած լիներ Արցախի Հանրապետության արտաքին գործոս նախարար, ուրեմն ամոթ ինձի։ Լավ, գնում եմ Արա Հարությունյանի մոտ, ասում եմ, բա Փարիզում այդ ինչ միջազգային մանդատներով, ոչ թե դե գիտեք, բան եւ այլ, ասի ուրեմն ուղղակի ես ապշում եմ, որ կարելի է տասնամյակներ շարունակ մնալ նամակ ռուսաց թագավորին տրամաբանության մեջ ու տենց ստորակարշել մնալ։ Վերջացնում եմ, ուրեմն ասեմ հետեւյալը, նախ Դավիթի հանդեպ ունենալով շատ մեծ հարգանք եւ պատկառանք, բայց պիտի ասեմ, որ Դավիթ ջան, 21 թվականին դուք մաս եք կազմել այն քաղաքական ուժին եւ 20 թվականին, որը ստորագրվել է նոյեմբերի 9-ը։ Եք ասում, բայց լավ է, դե լավ, անկախ ամեն ինչի, դա կարող ենք հետագայում էլ բանավիճել, ինչքան որ պետք կլինի, բայց դա չնսեմացնում մեր հարաբերությունները, ես ասեմ, որ հստակ իմանաք։ Առաջիկայում եւս ավելի շատ։ Ինձ համար նորություն է, որ մենք հարաբերություններ ունենք, խնդրում եմ Իրանից հեռու պահեք։ Հա։ Ուրեմն, չէ, ես այդպես բան չասացի, ասի չի բացառվում, բայց ավելի լավ, հա։ Պարոն Սաֆարյան, ուրեմն ես մի ուրիշ բան ասեմ, ուրեմն ասում եմ դուք կազմել եք, ուրեմն իշխող ուժի հետ քաղաքական դաշինք։ Դա չի քննարկում, այդպես էլ եղել է։ Երկրորդը, չեմ, պարոն Սաֆարյան, բայց առաջ։ Երկրորդը, մենք այսօր ունենք ուժեր, որոնք պաշտպանում են Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը այս տարածաշրջանում, Հայաստանի հանդեպ ապակայունացնող, քանդող, դավադիր, որպես ռազմավարական գործընկերոջ, եւ որոնք գիտես ովքեր են, մի մասը իրանագետներ, մի մասը ռուսական լափամանից օգտվողներ, եւ կերակրատաշտից օգտվողներ, այսպես ասենք, լափամանը կերակրատաշտանա, եւ պիտի ասեմ, որոնք չեն պատկերացնում, որ ինչ կարող է կատարվել։ Այո, հստակից էլ հստակ է, որ օգոստոսի 8-ի համաձայնագիրը եւ օգոստոսի 8-ի հռչակագիրը ամեն ինչով հայտարարությունը ամեն ինչով հնարավորություններ է տալիս
Հայաստանի անվտանգության իմ հարցը։ Ասեք, պարոն Խաչակյանի հարցադրումը ես վերաշարադրեցի։ Էլի նույն անխոչնդոտը տվեցինք, ուղղակի ոչ թե ռուսներին, որոնց պարագայում կլիներ նաև Արցախը, այլ ամերիկացիների, որոնց պարագայում չկա Արցախ, այսինքն նույն անխոչնդոտը տրվել է մինուս Արցախ։ Այո, հիմա ես շարունակեմ։ Հիմա գետնի վրա կիրարկելիության ձևով հիմա ասեմ, մենք տվել ենք ռուսներին, Մենք Խաչակյանը բացատրել։ Ես դրա վրա ճիշտ ասացի, կացի, թող իրականացնեմ, ասում եմ իշխանության ներկայացուցիչ իրականացնում։ Ես վերջացնում եմ շատ ամեն ինչ ռեպորտ այլ։ Պարոն Սաֆարյանը ավարտի Ռուսաստանի Ադրբեջանը դուրս են եկել։ Ռուսաստանի Ադրբեջանը դուրս են եկել։ Պարոն Սաֆարյանը ավարտի մյուս մասնակիցները Տոտիկին Դիլբան։ Ռուսների նախաձեռնությամբ, այսպես ասած, մկրտությամբ տեղ ունեցավ Խծաբերդի շրջանի հանձնումը ադրբեջանցիներին, ռուսների քավորությամբ տեղի ունեցավ ուրեմն Սելլիչի այդ հատվածի անցնումը ադրբեջանցիներին, տեղի ունեցավ ուրեմն Ղափան, Փարուխ, Խծաբերդ, Կապան Որոտան ուրեմն ճանապարհի այդ հատվածների հանձնումը ադրբեջանցիներին տեղի ունեցավ Հայաստանի ինքնիշխան տարածքի Իսկ Կապանջակատենը թե Հայաստանի Հանրապետությունը, որը ստորագրել է նախկին պաշտպանության նախարար Բաղարշակ Հարությունյանը, իստորագրությամբ է թուղթը։ Հայաստանը հապկի անդամ է։ Հայաստանը հապկի անդամ է։ Հայաստանը հապկի անդամ է։ Հետո ինչ որ հապկի անդամ է, ուրեմն ամեն ինչ պիտի տար ուրիշներ։ Ջերմուկում էլ էր Հայաստանը հապկի անդամ։ Ջերմուկում էլ էր հապուներ հապկը։ Թող իրենք չան, թող դուրս գայիք հապկից։ Ինչի դուրս չեք գալիս հապկից։ Իհարկե դուք, ես հասկանում դուք չեք որ հապկից դուրս գաք ու իշխանությունը, բայց դուք ամեն ինչին բացատրություն չկապ ունի հապկը։ Հա, չէ, բայց պետական մակարդակում անհատապես չեն կարող հապկը։ Ես երրորդ անգամ կարող եմ հիշեցնել իմ հարցը։ Ես խնդրում եմ իմ հանդեպ այդպեսի նախատիկ մի դրսևորեք, հիմա ես ասեմ։ Մենք ասացի բոլորը։ Հիմա ես ասեմ այո, ուրեմն ինչու համար չեն գնացել նույն անխոչնդոտը տվել են։ Այո, նույն անխոչնդոտը տվել են Ռուսաստանին։ Ռուսաստանը հերթական անգամ 100-ամյակի ընթացքում 10-րդ անգամ այդ անխոչնդոտ տալը եւ այդ ռազմավարական գործընկերոջ պատրաստակամությունն ու պայմանավորվածությունը վերաբերվեց դավաճան եւ դավադիր կերպով 2024 թվականի մարտի 28-ից առ այսօր երբ խաղապահբանը քաղաքացիական դիտորդական առաքելությունը ԵԱՏՄ Եվրոմիության հանգրվանեց Հայաստանում եւ ունեցավ իր մշտական ներկայացությունը առ այսօր սահմանային կրակոցներից մենք զերծ ենք մնացել մեկը միշտ առ այսօր եւ պիտի ասեմ որ բոլոր հիմքերը կան ասելու որ ամերիկյան գործընկերությունը Ռուսաստանի գործընկերության հետ երբեք չի կարելի հայմատել։ Սա ոչ միայն ամերիկյան է, սա նաև ամերիկյան է, սա նաև Եվրոմիության է, սա նաև արևմտյան է։ Եվ անխոչնդոտ ճանապարհ չտրվեց ի վերջո։ Ուրեմն սա այս անխոչնդոտ ճանապարհը, հիմա այս անխոչնդոտ ճանապարհը Եթե լինելու է երկու ստեկ, որը այդպես էլ ամրագրված է, այստեղ խնդիր չկա, իհարկե չկա, ինչի մասին է խոսքը։ Դուք խնդիր տեսնում եք Տիկին Դիլբարյան։ Ես խնդիր տեսնում եմ նախ մեր ամբողջ քննարկման ուղղության հանդեպ։ Ես հասկանում եմ, որ հայ հասարակությունը շատ վտանգավոր իրավիճակում է, էլի, կարծես մեր գործընկերը խոսում էր, որ մենք անընդհատ նույն սխալներն ենք կատարում։ Գիտեք, շատ հեշտ է ուրիշներին մեղադրելը, անգամ եթե նրանք առինքնող կերպար չունեն, էլի, այսպես, ասել, որ դրանք շատ այ մեկը տոտալիտար էր, մյուսը լավներ։ Ես ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եւ 20 թվականի պատերազմը եւ հատկապես հետագային բոլոր գործողությունները, որոնք հանգեցրին Արցախի լիակատար հայաթափման եւ այն շրջափակումը, որ տեղի ունեցավ, դրան հրաշալի տեղյակ էր եւ Միացյալ Նահանգները եւ ընդհանրապես բոլոր խոշոր ռազմավարական այսպես պետությունները, Եվրամիությունը։ Ես նաեւ հիշում 20 թվականին այդպես այն ժամանակվա պետքարտուղարի այդ Բոլթոնի հայտնի ասածը, որ հայ ժողովրդին ինքը համբերություն եւ ուժ կամեցավ էլ։ Բոլթոնը անվտանգության գծով խորհրդական պետքարտուղար չի։ Ուրեմն պետքարտուղար, ուրեմն ես անունը հիմա այսպես հա ելավ մեզ կոչ արեց, այսինքն բոլորը շատ լավ գիտեին եւ մենք գիտենք, որ սեպտեմբերի 19-ի այդ ահաբեկչական գործողությունից առաջ էլ հանդիպել էին եւ Թուրքիան, եւ Եվրոպան, եւ Ռուսաստանը, եւ Ամերիկայի ներկայացուցիչները, այդ ինֆորմացիան եղավ, այսինքն բոլորը ստատուս քվոյի փոփոխությանը
ծանոթ էին եւ դրա հետ հաշտվել են։ Դա իհարկե բայց ռազմավարական դաշնակից չէին։ Հա, իհարկե, հա, համաձայն եմ։ Տիկին Դիլբարյան, ի վերջո իշխանությունը երևի ձեր կարծիքով Տիկին Դիլբարյան իշխանությունը ձեր կարծիքով ի վերջո նույն անխոչնդոտը տվեց ինչ որ նոյեմբերի 9-ին Դե գիտեք, մինչև իրականանա, ես այստեղ մի քանի բաներ եմ ուզում ասել, էլի, որ նոյեմբերի 9-ի մասին խոսեցիք ու գնացիք, բայց չէ որ նոյեմբերի 9-ում մի այսպես բան կար, ներքին տեղահանված անձիկ եւ փախստականները վերադառնում են ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո։ Այ դուք ասում եք ինչ մեր իշխանությունները ինչ չարեցին։ Ինչու մենք չհասանք նրան, որ այս նոյեմբերի 9-ի ինձ համար բոլոր կետերը իդեպ հավասարացող են, ես անկեղծ ասեմ էլի, բայց մենք չգիտես ինչու կատարեցինք Ադրբեջանի բոլոր այսպես առաջ քաշած պահանջները, բայց այն նու կամ կետերով ամրագրված իրողությունները, բայց այնինչ մեզ հասանելիքներ չարեցինք։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով հանձնակատարի գրասենյակ այդպես էլ չբացվեց։ Արցախում եղել եմ մինչև շրջափակման, այսինքն օգոստոսին վերջին անգամ եւ ասում էին որ Ադրբեջանը չի անում եւ չի անում ռազմագերիներ, պատանդներ եւ պահվող անձանց ծովածներին վերադարձնում ենք եւ դա էլ չարեցինք Գորիս կապանճակատեն ճանապարհ ես համոզված եմ եթե անգամ Պուտինը զանգահարել էր եւ ասել էր իհարկե չեմ կարծում որ ասեմ բայց մարդ էս հիմա զանգահարել էր ցույցում էր տվել որ հանձներ ես համոզված եմ որ Հայաստանի Հանրապետությունը այդ քայլը չպետք է կատարել այն էլ նման ողորմելի ձևով բացարձակ անընդունելի է եւ ես կարծում եմ որ այստեղ ամբողջ խնդիրը նաեւ գիտեք Ադրբեջանը էլ կանգ չէր առնելու կամ մի այսպիսի իրավիճակ երբ հոգեբանորեն որ դու տեսնում եք զիջում եք դուք ասացիք մի ճիշտ բան որ կրակոցների քանակը 0-ի է հասել հավասարվել է եւ այլն բայց դրա գինը ո՞րն էր դրա գինը ես չգիտեմ ապշած եմ վերջերս 12 չէ կարծես 12 վագոն էր մտել լավ թեկուզ լինի 17 վագոն էլի ցորեն բայց դրա գինը ո՞րն էր որ մենք Արցախի հանրապետությունը փաստորեն ինքնահռչակված բայց միջազգային օրենքներով ճանաչած հանձնել ենք Արցախի ժողովրդի բնակչության վերադարձի մասին չենք խոսում ոչ միտեղ ասում ենք որ դրանից Ալիևը չգիտեմ կզայրանա ինքը Հա, բայց դա դիվանագիտություն է, դա արտաքին քաղաքական փաստարկ է, որ ինքը թող մի քիչ զայրանա Թող զայրանա այդ մարդը, իմանա, որ Հայաստանն էլ պաշտպանում է իր շահերը։ Մենք ինչ ենք ասում։ Նման հայտարարությունները անի 26 թվականին Փաշինյանը ո՞նց կընտրվի։ Բայց հիմա խնդիրը Փաշինյանի ընտրվելն է, թե Հայաստանի Հանրապետության պետական շահերը։ Կներեք, էլի, ես կարծում եմ, որ մենք եթե այստեղ հավաքվել ենք ճիշտ է կուսակցության ներկայացուցիչները, բայց մենք բոլորս հայ մարդիկ ենք եւ պետք է խոսենք հայկականության շահերի պաշտպանության մասին։ Այսինքն, հա, ես ուզում ասեմ, կետեր կան, որոնք մենք չկատարեցինք։ Դա եւ բացի դրանից ես ձեզ ասեմ, որ ասում եք, բացիկ սա կատարեցիք։ Հիմա տեսեք, չէ, այդ կետերը չկատա եւ մի բան էլ ասեմ, 21 թվականի արտահերտ, հա չէ դուք ակտիվ բանավիճ ժամանակ խոսել, պետք է ավարտի, այո, 21 թվականի արտահերտ ընտրություններ, որտեղ Նիկոլ, չէ, ես շատ չեմ խոսի, որտեղ Նիկոլ Փաշինյանը հաղթանակ տարավ, նաեւ պայմանավորված էր նրանով, ես ձեր կուսակցության ծրագիրը ծայրեից ծայր կարդացել եմ, անընդհատ վերընթերցում եմ։ Այնտեղ հատուկ բաժին կա Լեռնային Ղարաբաղի հիմնահարց, որտեղ նշված է, այո, որտեղ նշված է, որ մենք Արցախի ժողովրդի իրավունքների երաշխավորն ենք, որ մենք դեմ ենք լինելու այնպիսի ապաշրջափակման, որը դա ձեր ծրագրում է գրած, եւ ես հասկանում եմ այն ընտրողներին, որոնք գնացին 21 թվականի արտահերտ ընտրություններում, ընտրեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Իհարկե, ոչ, երբեք։ Ես ձեզ առաջին ընտրություններին էլ չեմ ընտրել, որովհետև ես ունեմ իմ ազգային պատկերացումները, որոնք ջախջախվել են 20 թվականի պատերազմից հետո, եւ դա բացառված է, էլի։ Ես ոչ մեկին հիմա, բայց ուզում եմ ասել, որ տեղի ունեցավ կրկնակի կեղծիք, եւ 21 թվականի ձեր, որոնք դարձան
պետական կառավարության ծրագիր օրենք, որը ընդունեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, այդ բոլոր կետերը խախտվել են։ Դուք հարցնում եք, թե ինչ չկատարեց քաղաքացիական պայմանագիրը, ես էլ ասում եմ, այդ դա չկատարեց։ Հիմա տեսեք, պարոն Հակոբյան պատասխանում է պարոն Բլեյանը, իր խոսքը ասում է եւ սկսում ենք ամփոփել։ Ես չունեմ հարցի իրավունք, այսօր ես ոչ մեկին հարց չեմ տվել։ Մի վարքյան, բայց լիքը հարցեր են տրվել։ Դիլբարյանին հարցեր ունեի, բայց մի վարքյան։ Տիկին Դիլբարյան, տեսեք, դուք ասում եք Ալիևը ժամանակ կանգ չէր առնում եւ որ ամեն հերթական բանը այդ նոյեմբերի 9-ը ավելի վատն էին, քան նախորդները եւ այլն։ Ես ուզում եմ ասել նախորդին չանդրադարձ նոյեմբերի 9-ից հետո ուրիշ բան ասեմ։ Լավ, լսենք պատասխանը։ Տիկին Դիլբարյան, այդպեսի տեսք ունի պարտությունը եւ քաղաքացիական պայմանագիրը չի ասել, որ սա մեր երազանքների փաստաթղթերն են, ժողովուրդ արը եկել ենք, որ այս մենք 30 տարի երազում ենք այս փաստաթղթերի մասին, բայց մենք առաջնորդվում ենք այն իրողություններով, որոնք կան, այն հնարավորություններով, որոնք մենք փորձում ենք ստեղծել։ Ինչ որ դուք տեսեք ձեր նորվա քննադատության մեջ ասում եք, սա դասական բան է, էլի ԿՊ-ի հանդեպ այդ քննադատությունների մեջ։ Օրինակ տեսեք, պարոն Խաչատուրեանը ասում է, այ դուք չկատարեցիք նոյեմբերի 9-ի 9-րդ կետը, հիմնական, հա, բանը։ Ալիևն ես դրա մասին չեմ ասել։ Չէ, դուք ինձ ձեզ եմ պատասխանում։ Չէ, ես դրա մասին չեմ խոսել։ Պարոն Խաչատուրեանը ասում է չկատարեցիք, դրա համար չունենք Ղարաբաղ, մեծ հաշվով տենց է ասում։ Ես վստահ չեմ, բայց դուք էլ ասում եք, այ դուք ինչու գնացիք առաջ անելով, այ այս կետը արեցիք, այս կետը արեցիք, այս կետը զիջեցիք, այս կետը պայմանավորվեցիք, արեցիք, այս կետը արեցիք, բայց Ալիևը չարեց իր պարտավորությունները։ Դուք ես սպասել։ Հա, բայց հիմա դա եմ ասում։ Դե դա եմ ասում, դուք բան։ Մեզ միշտ նույն հարցի շուրջ, նույն մարդը անգամ, ել չեմ ասում երկու տարբեր մարդիկ, տարբեր քննադատություն են անում։ Ասում են, մեկ ասում է, այ դուք չարեցիք, դրա համար չունենք Ղարաբաղը, մյուսը ասում է, այ դուք շատ արեցիք, դրա համար չունենք Ղարաբաղը։ Հիմա մյուս քննադատ։ Պարոն Խաչատուրեանը դա է ասում, դուք լավ չեք գալու։ Ու հաջորդիվ Տիկին Դիլբարյան, ձեր մյուս քննադատությունը, որ ասում եք, ինչու փախստականները չեք բարձրացնում փախստականների հարցը, փախստականները չվերադարձան, փախստականները Ռուսաստանի երաշխավորությամբ խաղապահ զորքի զենքով զինված, տանկերով զինված զորքի ներկայությամբ վերադարձան Ղարաբաղ, բայց չսպասեք, ոնց Հադրութ Շուշիը, Հադրութ Շուշիը վերադարձան, որովհետեւ օկուպացված էր արդեն այդ վերցը Ղարաբաղը, բայց բոլոր ղարաբաղցիները այդ ժամանակ 120,000-ին, 105,000-ին վերադարձան Ղարաբաղ ռուսական զորքի ներկայությամբ, բայց անգամ Ռուսաստանը չկարողացավ իր ստանձնած պարտավորությունները կատարելով չցանկացավ։ Դե հիմա ես չեմ մտածում, չկարողացա մինչև գոնե առաջին դիտա մինչև այսօր կարողանայինք։ Բայց մենք ո՞նց պետք է կարողանանք երաշխավորը զենքով, զորքով, տանկով, բայց այնտեղ ուրիշ ացաններ կային, միջազգային դուք առաջարկում եք Տիկին Դիլբարյան, դուք առաջ ացանները մենք տեսնենք միջազգային տանցաններ են Տիկին Դիլբարյան։ Հիմա մենք էլ տեսնում ենք, որ դիմում են ացաններին, իրենք պարտավորեցնում են, որպեսզի օրինակ գերիների վերադարձնում Ադրբեջանը, չէ։ Ինչ են անում։ Կամ մեզ 94-ի 4 բանաձև, ինչ թշվառ մի րոպե, 94-ի 4 բանաձևեր կար, դա բան 7 շրջանների մասով մենք իրականացնում ենք այդ բանաձևերը։ Ինչ բանաձև։ 94 թվականի 4 մեր մասին ոչ մի բանաձև մակում չի եղել, որ մենք օկուպացված տարածքների մասին բանաձև ենք։ Հայաստանին երբեք ոչ մի բանով օկուպանտ չեն համարել։ 7 շրջանների մասին եղել են հայտի բանաձևը, որը չի իրականացվել։ Չի եղել այդ։ Մեզ Միսկի խումբը երանախագահությունը 30 տարի ասել որ 7 շրջանները վերադարձել են, չեն վերադարձել։ Բանակցությունները նրանք չեն ասել 7 շրջաններ։ Ես հետո եկեք թողնեք խոսել, կարելի է խոսել։ Ինձ հավասար խոսում եք։ Հրապարակ։ Լսեք, ավարտեք որ պարոն Բլեյանը որ դուք եկել եք ձեր ցանկությունները, ձեր նպատակները բարձրաձայնում եք, շատ գեղեցիկ անջում, մենք էլ կարող ենք։ Բայց մեր նայողները հասարակությունը գիտի չէ որ որն է հնարավոր, որը հնարավոր չէ, որն իրատեսական, որը իրատեսական չի։ Հիմա դուք տեսեք, որ թողեք խոսեմ Տիկին Դիլբարյան։ Հիմա տեսեք, դուք ասում եք օգոստոսի 8-ի կետերի մեջ չկա բան Ղարաբաղցիների Ղարաբաղ վերադարձի մասին որևէ դրույթ։ Բայց հենց որ Ալիևը ասում է, այ 300,000 ադրբեջանցիներ պետք է վերադառնան Ղարաբաղ կամ փախստականները, ներքին տեղահանվածները, չգիտես ինչ տեղահանվածները պետք է վերադառնան իրենց հայրենիք, իրենց պատմական հողեր, մենք ասում ենք մի րոպե, դա խաղաղությանը հակասում է, դա շատ վատ խոսույթ է, շեղում է օգոստոսի 8-ի փաստաթղթից եւ այլն եւ այլն։
Բա պարզ է Տիկին Դիլբարյան, որ երբ մենք ասենք, որ վայ Ղարաբաղցիները իրավունք ունեն վերադառնալու, իրանք ասում են 3000-ը իրավունք ունեն վերադառնալու։ Ինչքան է մենք որ ասենք դրանք համադրելի չեն, ու մենք է պետք է վերադառնանք Բաքու, կասեն շատ լավ, թողում են ձերոնք վերադառնան Ղարաբաղ, Բաքու, Գանձակ, չգիտեմ ինչ ենք ասում եղել։ Ընդեղից համարյա միլիոն մարդ եթե հաշվենք։ Այդքանը վերադառնան, ու մենք էլ մի միլիոնը մենք վերադառնանք, դուք համաձայն եք այդ օրակարգին Տիկին Դիլբարյան։ Բա ինչու եք շուխուր հանում, թե բա չի կարելի եթե 3000։ Այդպեսի բարերով։ Ներողություն, ինչու եք աղաղակում Տիկին Դիլբարյան, որ 300000 բոլորը պիտի ես կարծում այդ ադրբեջանցիները այստեղի բնիկ ապրողներ են եղել, հա, հազարամյակներով այստեղ ապրել են, ու ադրբեջանցիները որ իրավունք ունեն միջազգային իրավունքի ստեղծել են ժառանգություն, ըստ միջազգային իրավունքի, քանի 1000 տարի պետք է ապրած լինեն, որ կարողանան վերադառնալ։ Դե ամբողջը հետք պիտի լինի։ Ես էլ այդպես կարող եմ գնալ, չգիտեմ, Վրաստան ու եսին ինչեր պահանջել։ Ես խնդրում եմ մի աղավաղեք, եւ մի համեմատեք Հայաստանում ապրող ինքնակ, այո, որովհետեւ բանից այդ երկրաշարժից հետո ադրբեջանցիներից շատերը այստեղ բնակվող դրա համապատասխան փաստերը կան կառավարությունում, որտեղ հիմա Նիկոլ Փաշինյանն է եւ մյուս նախարարությունները ստանալով փոխհատուցում հանգիստ այստեղից մեկնել են։ Նրանց ոչ ոք այսպես իրավիճակը, բայց ով ասել չարթեր, այսինքն իրավիճակը համադրելի փաստ։ Այո, բայց իրենք կոնֆլիկտի բերումով են չէ հեռացել։ Ինչ կոնֆլիկտ, եթե տեղի ունեցել առաջինը, չէ, բայց առաջինը նրանք հեռացան երկրաշարժի գոտում, այնտեղ մեծ դրանք փաստաթղթերով ապացուցված է երկրաշարժից հետո։ Սպիտակի շրջանում ադրբեջանցիները չեն ապրել, ինչ թազա բաներ։ Դրանք թազա բաներ չեն, դրանից հետո փաստաթղթեր են։ Շնորհակալ եմ, պարոն Բլեյան, ադրբեջանցիներն են եւ նրանք թողել գնացք մերոնք դուրս են գնացել Վայոց շրջանի ապողներ կապ ունեն երկրաշարժի։ Հասկացանք ձեր բանավեճը։ Վերցրեք այդ Մոսիսյանի փաստաթղթերը։ Պարոն Բլեյան, այսինքն ստացվում է, որ մեզ համար չսիրելի Ռուսաստան կար, որին չտվեցինք Մեղրիում ճանապարհի վերահսկողություն, կորցրինք Արցախը եւ ինչ որ մի սիրելի Ամերիկայի ենք տալիս, ուղղակի այսպես ասենք չստանալով թեզը շատ է հնչում, բայց այստեղ էլ հնչեց, ես վերահնչեցի։ Բայց այդ թեզը սուտ է, իբն է սուտ է, թեզը, ասեն ինչ անես, մենք Ռուսաստանին չտվեցինք։ Պարոն Խաչատյան, դուք ավելի լավ ձևակերպեք այս թեզը։ Մեղադրում են մի քանի անգամ եկեք ես արձագանքեմ, դուք արդեն հարցը մի քանի անգամ ուղեցիք, նաև մի քիչ առաջ։ Ես ասեցի, որ նոյեմբերի 9-ը մենք կներեք պարոն Բլեյան, նոյեմբերի 9-ը մենք հակված ենք եղել եւ ամեն ինչ արել ենք, որպեսզի ամբողջությամբ բոլոր կողմեր, այդ թվում Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստանը իրականացնեն։ Չէ, բայց ես ասում եմ, նոյեմբերի 9-րդ կետը չեք արել։ Ներողություն, մենք բոլոր 8 կետը եղել, արել ենք, 9-րդ կետը պատրաստ ենք եղել իրականացնել, որը Ռուսաստանը սկսել է այլ կերպ մեկնաբանել։ Ես մի հատ անդրադառնում եմ նոյեմբերի 9-րդ կետին։ Այնտեղ շատ ներողություն պարոն Բլեյան, մի րոպեով ասում է անվտանգությունը նոյեմբերի 9-րդ կետն ասում անվտանգությունը այդ ճանապարհով անցնող բեռների, մարդկանց, չգիտեմ ինչերի անվտանգությունը երաշխավորում է Հայաստանի Հանրապետությունը, վերահսկողությունն իրականացնում է ռուսական FSB-ն ADC-ն։ Հիմա ես մտ դա այսինքն դաժե ներողություն նույնիսկ իրավաբանության մեջ գոյություն ունի ողջամտության կանխաբարկած ողջամիտ ժամկետներում, ողջամիտ կասկած, չէ՞, իրավաբանության մեջ այդ բան։ Հիմա ողջամտության շրջանակում չի կարող այնպիսի բան լինել, պարոն Անանյան, որ Հայաստանը անվտանգությունը երաշխավորի, չունենալով այնտեղ վերահսկողություն։ Նույնն է թե դուք ինձ ասեք, այս մեքենան քո վրա է գրանցված, դու պարտավոր ես ապահովել, որպեսզի դրա վրա խաս չլինի, չփչանա, չգողանան, բայց դա վարելու, տնօրինելու եւ օգտագործելու է պարոն Խաչատյանը։ Ես կարող եմ դրա անվտանգությունը երաշխավորել, որ պարոն Խաչատյանն է տնօրինում։ Չեմ կարող։ Այսինքն դա ողջամիտ չի պնդում է իբն է, ոչ իրավաբանորեն, ոչ տրամաբանորեն, ոչ մի կերպ։ Ուզում եմ ակնարկել։ Որովհետեւ ձեզ էր ուղղված այս չէր ուղղված։ Դուք Շիրակի տարածաշրջանից եք, ճիշտ է։ Տեսեք, Գյումրիից։ Հայաստանի Հանրապետությունը ունի մի քանի սահման, բայց լայներից մեկը Թուրքիայի հետ սահմանն է։ Աներկբա է, որ դա Հայաստանի սուվերեն տարածքն է։ Բայց եթե ես ճիշտ եմ սխալվում, եթե դեռ չեն հանել FSB-ին, ռուսական FSB-ն է այնտեղ, վերահսկողությունը հայ-թուրքական չեն հանել, չէ՞ դեռ։ Ինչքան գիտեմ, չէ։ Հայ-թուրքականից դեռ չեն հանել, ռուսական FSB-ն դեռ։ Եթե դեռ 102-րդ ռազմաբազան Գյումրիում է, հա, դեռ այնտեղ է, իրանք են ապահովում։ Դրանով ես օրինակ չեմ համարում, որ Հայաստանի
անվտանգությունը խոցվում է ընդհակառակը, վերահսկողությունը վերապահված է իրենց։ Հիմա երբ որ դուք ասում եք, որ չկա նման տրամաբանություն, որ անվտանգությունը մենք երաշխավորենք, վերահսկողությունը իրանք անեն։ Կա նման տրամաբանություն, եւ դա հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանն է։ Եվ դա շատ երաշխավորում այդ սահմանը։ Հայաստանի Հանրապետությունն է երաշխավորում, որի վերահսկողությունը, սահմանային վերահսկողությունը, կներեք, ՖՍԲ-ն հենց սահմանային վերահսկողությունը իրականացնող մարմինը իրականացնելն է։ Հիմա ձեր ասածը ո՞նց է համադրվում ստե։ Այսինքն ես հասկանում եմ այսպես, որ դուք հենց նոյեմբերի 9-ի վրա այդ պիտակը այնպես է փորձել կպցնել այդ 9-րդ կետի, որ այստեղ ՖՍԲ-ն պետքա վերահսկողություն իրականացներ։ Ով է, նոր դուք եք ասում, մեկը երաշխավորում է, մյուսը վերահսկում է։ Ով է նման բան տեսել։ Ես էլ ասում եմ, մենք 30 տարի դա տեսել ենք։ Դա լավ օրից չի, մենք բոլորս հասկանում ենք, մենք կուզեինք որպես սուվերեն նորմալ հզոր պետություն մեր բոլոր սահմանները պահենք։ Ցավոք մեր տարածաշրջանն է այդպեսին։ Հիմա եթե մի դեպքում, մի սահմանի դեպքում մենք դա նորմալ ենք ընկալում, այդ ճանապարհը դուք ինչի եք քննադատում, ասում որտեղ այդպեսի բան կա։ Այդ մեր երկրում կա այդպեսի բան։ Այդ ճանապարհով ամեն օր անցնելու էին տրամաբանությամբ։ Բերներ, մարդիկ Եվ Հայաստանը ուղղակի չէր կարող այդ մարդկանց անվտանգությունը մի րոպե երաշխավորել, եթե չունի վերահսկողություն այդ հայ-իրանական սահմանով չեն անցնում։ Ով։ Բեռները նույն։ Հայ-իրանական սահմանին ՌԴ, ԱԴՑ-ն այս 30 տարի սահմանային վերահսկողություն չէր իրականացնում։ Այո, բայց մենք ռիսկեր ունենք հայ-իրանական սահման։ Մենք եւ սեկտորի հասանելիություն Չէ, ռիսկեր, ասում եմ, ռիսկեր ունենք այդ հատվածում։ Այսինքն իրանցիները որ կան մենք ռիսկեր ունենք, որ կարող է իրանց անվտանգության երկու դեպքում էլ ռիսկեր կան։ Բագրատաշենում էլ կա, Իրանում էլ կա։ Բայց նույնն է ինչ որ ադրբեջանցիների անցուտ արծի հետ կապված։ Մենք կարող ենք այդ ռիսկերը կառավարել, երբ որ մենք չունենք վերահսկողություն եւ ադրբեջանցիների վրա քաշը պրտոնենք վերավորել։ Այ հենց այստեղ մենք եկա։ Մենք կարող չենք մեր ցավոք։ Եթե մենք վերահսկողություն չունենք, այ հենց թղթով ասում եմ, Ռուսաստանն ունի վերահսկողություն, պարոն Խաչատյան։ Չենք կարող ֆիզիկապես, եթե անգամ մեր ամբողջ ռեսուրսները հերիք է դրա։ Եթե միտքը հասկացա, մեր ամբողջ այս 30 տարվա ամենամեծ ցավը է դա, որ մենք լիարժեք հսկողություն Ադրբեջանի ու Թուրքիայի հետ առնվազն այդ սահմանների չենք կարող մեր ռեսուրսներով իրականացնել։ Դրա համար երբ որ քննարկվել է, որ դա ճանապարհ պետքա լինի, մենք հո այդ 2-300 միլիոն դոլարի համար չենք գնացել ԱՄՆ-ին բերել այնտեղ, չէ՞։ Մենք դա բերել ենք մեր ընկալման մեջ կամ իշխանության ընկալման մեջ որպես անվտանգային բաղադրիչ, որ ԱՄՆ-ն լինի։ Պարզա որ մենք մեր ռեսուրսներով դա չենք կարող։ Երրորդ երկրի անվտանգության երաշխավորությունը։ Մենք մեր ամբողջ պատմության մեջ տեսել ենք, թե դա ինչի է բան։ Դա լավ բան չէ։ Մեր ընկալմամբ, այո, մեր ընկալմամբ անվտանգությունը ոչ թե ապահովում է Միացյալ Նահանգները այս դեպքում, այն էլ ուղղակի վկայի ստորագրությամբ, այլ երկու երկր, որը դուք անընդհատ քննադատում եք հիմա։ Հիմա այլ երկու երկրների Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ փոխգործակցություն եւ այնտեղով կանցնեն խողովակաշարեր, կանցնեն էլեկտրական հաղորդալարեր, կանցնեն բեռներ եւ ճանապարհներ, այդ ժամանակ երկու կողմին էլ նախ ձեռնտու չի լինի եւ այդ ճանապարհը օգտագործող մյուս տարածաշրջան մյուս երկրներին ձեռնտու չի լինի այդտեղ հակամարտությունների գոյությունը։ Դա է անվտանգության։ Ամփոփման ժամանակ ձեր խոսքը կասեք, պարոն Բլեյան, խնդրեմ։ Հա։ Շնորհակալություն։ Ներողություն, ճիշտ ասած, ամենայն հարգանքով ընդդիմախոսների վիճեցիկ խոսքն է։ Նկատմամբ ես ճիշտ ասած դժվար եմ պատկերացնում, թե մենք ինչ ենք քննարկում, տպավորությունը, որ մենք քննարկում ենք, թե արդյոք 2 անգամ 2-4 է, եւ եթե 2 անգամ 2-3 է, ապա մենք ենք մեղավոր, սա նույն տրամաբանությունն է, որտեվ մեղքը գցել օրինակ Հայաստանի վրա եւ ասել, որ մենք ենք մեղավոր, որ այն ինչտեղ ունեցավ սեպտեմբերին 2023 թվականի Հայաստանի հետ, դա կներեք նոյեմբերի 10-ին բան մի ինչ էինք արել, այսինքն մենք նոյեմբերի 9-ին կնքել ենք, նոյեմբերի 10-ին արդեն պետք է անխոչնդոտ ճանապարհատայինք Մեղրիում, եկեք ես մի ընդհատեք էլ ինձ, մի ընդհատեք էլ ճանապարհներին բացարձակ դեմ եմ։ Դուք փորձում եք մեղադրել ինձ մի բանում, որին ես բացարձակ դեմ եմ։ Ամենայն հարգանքով թույլ տվեք ես վերջացնեմ։ Չէ, ուզում ասեմ, ինձ չվերագրեք էլ, որ ես կողմ եմ այդ անխոչնդոտ։ Գիտեք, ռուսական կամ չգիտեմ Պողոսի տալ, եթե ես էսպես տամ, դուք հարց եք տվել, դուք հարց եք հնչեցրել, հարգելի Ռոբերտ, եւ իդեպ ես այվ ամենայն հարգանքով նաեւ հույս ունեմ, որ մի օր մի նման բանավեճ նաեւ դուք կկազմակերպեք օգոստոսի 8-ի կողմնակիցների եւ իշխանության միջեւ, որպեսզի քննարկում լինի, բանավեճ լինի, որպեսզի մենք հակադարձենք, կարող ենք քննարկել նաեւ
Հայաստանի Հանրապետության հարատևության շուրջ, բարեփոխումների շուրջ, դատաիրավական բարեփոխումների շուրջ, ոչ թե Հայաստանի Հանրապետության կազմակերպման եւ Հայաստանի Հանրապետության պետականության պահպանման միջեւ, այլ Հայաստանի այլ ինչպես, օրինակ ես կարող եմ իրեն հակադարձել այդ բալանսավորման եւ բալանսավորված քաղաքականության շուրջ, մի խոսքով, լիքը բաներ կան։ Բայց այնուամենայնիվ, եթե դուք օրինակ պատասխանելով ձեր հարցին, թե ինչ տեղի կունենա արդյոք եթե մենք տայինք Մեղրիով ճանապարհը, այսօր մենք ունենայինք Արցախ, ես վստահությամբ կարող եմ ասել, որ այսօր ոչ Արցախ կունենայինք, ոչ էլ Սյունիք կունենայինք, ոչ էլ Հայաստանի Հանրապետություն կունենայինք, Սյունիքը հետ ներառյալ, այլ մենք կունենայինք Հայաստանի Հանրապետության գուբերնիա կամ ավելի շուտ Հայաստանի հայկական գուբերնիա Ռուսաստանի Դաշնության միության կազմի մեջ, կամ կլիներ ինչ-որ միութենական պետություն, ինչ որ Վարդանիկ Ղուկասյանը, Տավարիշ Գուկասյանը օր ու գիշեր խոսում էր, լավ արդեն իր ձայնը չենք լսում, փառք Աստծո։ Այն մարդիկ, ովքեր ապավինել են ռուսական անվտանգությանը, այսօր Բաքվի դատարանում են։ Սա այն ամենը ինչ պետք է իմանալ։ Արցախահայերը վերադարձել էին Արցախ, որովհետև իրենք ապավինել էին ռուս խաղապահների ներկայությանը։ Հետո Վլադիմիր Պուտինի դիմանկարի ներքո իրենք բռնի կերպով լքում էին իրենց հայրենի տարածքը։ Սա այն ամենը, ինչ պետք է իմանալ ռուսական անվտանգային համակարգի մեջ։ Մասն ես չգիտեմ, ել ինչ պետք է անի Ռուսաստանը։ Հայրենի արցախցիները այստեղ նույն ձևի շարունակում են։ Ես չգիտեմ, ել ինչ պետք է անի Ռուսաստանը, որ ասի, որ ես ձեր հակառակորդ թշնամին եմ։ Հազարավոր։ Ես փառքասով Եվ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը ասում է, որ մենք Թուրքիայի հետ փայլուն օպերացիա կատարեցինք։ Եվ ռուս-թուրքական Աղդամում իրենք որ ասում են գյոլ չա բողոքում եք, բայց ասում եք մենք էլ ասենք ակնա։ Պետք է անկեղծ լինենք էլի։ Ոչ, այդ տարածաշրջանը ակնա է կոչվում։ Խանկենդիում շարունակեք։ Պարոն Բլեյան, շարունակեք։ Երբ Աղդամում փակվում էր ռուս-թուրքական անցակետը, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության ներկայացուցիչը իր փակման խոսքում, թե բացման խոսքում պարզ ասեց, որ մենք ուրախ ենք, որ մենք կարողացել ենք մաս կազմել եւ անխոչնդոտ ապօկուպացնել ադրբեջանական տարածքը։ Լավ, դրանից հետո մենք էլ ինչ ենք ուզում լսել Ռուսաստանից։ Ինչ ասի Ռուսաստանը։ Ոչինչ չեմ ուզում լսել Ռուսաստանը։ Ինչ ասի Ռուսաստանը, որ ասի ես ձեր թշնամին եմ։ Դրա մասին է, թե Ինչ ասի Ռուսաստանը, որ ասի նոյեմբերի 9-9 կետը հատուկ նրա համար էր, որ հետո այստեղ էլ էկոակտիվիստներ հայտնվեին, որպեսզի Մեղրին լաչինացվի, որպեսզի Սյունիքը Ղարաբաղացվի։ Լավ, Տիլբարյան։ Հիմա ինչ անուն ուզում եք դրեք։ Չէ, ես չեմ Ուզում եք Ստեփանակերտին վարարակն ասենք, որ ավելի ասենք մեր հոգին ավելի լուսաբանում Աղդամում մերն, հա? Գիտեք, ես այդ ժամանակ նրան հակադարձել եմ հարգելիս։ Բազմաթիվ հոդվածներ կբերեն, ստում են այստեղ։ Հենց դրա մասին ամեն օր գրել եմ եւ ամոթ է, որ մարդիկ կանգնում են այստեղ ուզում են ուրիշներ։ Լավին նախագահին 1000 ամոթ եւ դա միշտ նշվել է։ Ամենայն դեպս Բլեյանի լսենք։ Չէ պատկերացնում որ տեսեք էլի։ Չէ պատկերացնում որ կցիտեմ։ Մի բարկացեք Տիկին Դիլբարյանի խնդրեմ։ Ես երբեք այդպիսի արտահայտություններ չեմ օգտագործել։ Միշտ եւ այդպես ազատ ապրում եմ։ Շնորհակալ եմ Տիկին Դիլբարյան, դուք ամփոփման խոսք ունեք, այո։ Կցիտեմ 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանին, երբ նա ասում էր, որ շուտով դուք ոչ թե կարս եք երկելու, այլ Ստեփանակերտ եւ Ստեփանակերտ։ Մենք պետք է մտածենք, որ մենք այսօր կարող է երկենք Սյունիք եւ Սյունիք։ Այս տարվա հունվարին Ադրբեջանը ռազմական սցենարի պլան ուներ։ Եթե դուք չգիտեք, ես դա բացահայտեմ։ Հա, չէ, ես Եվ այդ պլանը խոչընդոտվեց, որովհետև Միացյալ Նահանգներում եկավ Խաղարարի այդ Նահանգների նախագահը, ով Պարոն Բլեյան, երբ որ դուք հարց եք տալիս, հնարավորություն եք տալիս ձեզ խանգարել։ Ես հարց չեմ տալիս։ Դե ինձ նայեք ուրեմն, ինձ նայեք, ես ձեզ չեմ խանգարել։ Դա հարգանք է, որ ես բոլորին նայեմ, իրեն նայեմ դիմախոսներին, վարողին։ Ինձ նայեք ձեր խոսքը ասելիս։ Նոյեմբերի 9-րդ կետ այլևս չկա։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը հողի վրա հնարավոր չէ իրագործել, որովհետև նոյեմբերի 9-րդ կետը հակոտնյա է Միացյալ Նահանգներին, Եվրոպական միությանը, Թուրքիային, ես նկատի ունեմ շահերին, Կենտրոնական Ասիայի երկրներին, նույնիսկ Չինաստանի երկրներին, որովհետև
գոյություն ունի միջին միջանցք, այդ միջին միջանցքը պետք է գործի եւ նաեւ պատասխանելով հարցին թե ինչ տարբերություն նոյեմբերի 9-ի 9-րդ կետի, որտեղ ռուսական սապոգը պետք է գար, կանգներ եւ օկուպացներ այդ մեղրին։ Որ հետո ընթերցման պետք է կար։ Որ հետո այո, ռուս-ադրբեջանական ընթերցում իսկ այսօր արդեն Ադրբեջանի ԱԳՆ խոսնակը հայտարարեց, որ Թրամփուղին կամ իրեն ձևակերպած այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը երբեք չի նշանակել, որ որևէ ինքնիշխանության կամ տարածքային նկարտումներ կան Հայաստանի Հանրապետության դեմ, այսինքն հռետորաբանությունը փոխվել է։ Եվ որպեսզի մենք պահպանենք այդ հռետորաբանությունը, մենք պետք է մտածենք ինչպես անենք, որպեսզի օգոստոսի 8-ը օր առաջ իրագործվի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա 1 րոպեի համար խնդրում եմ ամփոփենք, 1 րոպե 1 վայրկյան կարող ենք անցնել։ Խնդրեմ։ Արագացնեմ, խնդրում եմ չխանգարեք, ուրեմն սկսած նոյեմբերի 10-ից Խծաբերդի շրջանի գյուղախմբերի հանձնումից Ռուսաստանի խաղաղապահների մասնակցությամբ, հովանավորությամբ եկած Փարուխ խնածախ խրամորդ հատվածից եկած ուրեմն 22 թվականի օգոստոսին 2022 թվականի օգոստոսին Քաշաթաղի կամ այսպես ասած Տիկին Դիլբարյանը թող չնեղանա Լաչինի Քաշաթաղի ճանապարհը շրջանցիկ դարձնելուց Բերթաձորով ուրեմն նաև սկսած դեկտեմբերի 12-ի 22 թվականի վերջնականապես ճանապարհը փակվելուց մինչև 22 թվականի նաև դրան ներառյալ նաև 22 թվականի սեպտեմբերի ջերմուկի հայտնի էսկալացիան այս ամենը ես ձեզ ընդամենը հարցնում եմ բանական մարդու համար այսքանից հետո Հայաստանի Հանրապետությունը տրամադրել Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահների վերահսկողությամբ սահման։ Ինչու պիտի ապրեք տրամադրենք ես ինչ որ մեկի շնորհակալություն։ Սա ուրեմն այո, ռազմավարական դաշնակցի հետ կապել ենք հույսեր եւ չարաչար սխալվել ենք։ Ինչ եք կարծում, հայ ժողովուրդը սկուտերի վրա չմատուցեց Արցախը Ադրբեջանի, թե միայն Հայաստանի կառավարությունը, որ ունեցել է Հայաստանի կառավարությունը ռազմակառավարման, Ղարաբաղի կառավարության հետ ռազմաքաղաքական ղեկավարությունը ունեցել է սխալ մենեջմենտ, այո, իմ խորին համոզմամբ երկու գումարտակը մեզ բավական էր կարմիր շուկայի հատվածում կասեցնելու թուրքերի անարգել կամ անխոչնդոտ բանը արշավանքը դեպի Շուշի, բայց դա այլ խնդիր է, դրա մասին չեմ ուզում խոսել։ Ես վերջացնում եմ, որպեսզի երևա, որ այնպես չէ, որ մենք չէինք կարող։ Վերջնական արդյունքում, այո, օգոստոսի 8-ը տալիս է այդ բոլոր հնարավորությունները ունենալ հարևանի հետ հարաբերություններ առանց պատերազմի, առանց լարվածության եւ ունենալ տնտեսական, ինչու՞ չէ նաեւ պահը գա նաեւ դիվանագիտական հարաբերություններ գալով Ադրբեջանի բռնապետի կողմից Սևանին գյուղ չասելով եւ այլ կարելի է արդիկին ասել քավթարլու կարելի է արտաշատին ասել գամարլու չէ իրանց խոսույթով եմ ասում ես իրանց մեկնակետն եմ ասում բայց սրա դա գիտեք միայն ինչի համար է լավ որպեսզի մեր այսպես ասած ամուլ ընդդիմությանը հույս է տալիս նոր հարձակումներ գործել օրինական ընտրված իշխանության դեմ, կառավարության դեմ, որոնք ընտրել են ընդամենը միայն մեկ բան՝ էկվիլիբրիստիկայի, լարախաղացության, ավելի հայերենն ասեմ, քանդրբազության քանդրբազությունը հայերեն չէ։ Այո, եւ 2026 թվականի համապետական ընտրություններում կարծում եմ, այսպես ասած, կլասիկ քաղաքական գործիչները տեղ չեն ունենալու։ Շնորհակալ եմ, պարոն Սաֆյան, Տիկին Դիլբարյան։ Ես դասական գործիչների։ Ամփոփեք 1-2 րոպե սահմանում։ Ինչ, մենք միասին դրա շուրջը կզրուցենք արդեն։ Դասականությունը շատ եւ ընդհանրապես հայկականությունը շատ կարեւոր։ Ամփոփելով, եթե մենք խոսում ենք նոյեմբերի 9-ի մասին, նոյեմբերի 9-ը մեր պարտության այսպես արձանագրումն էր, բայց ես կարծում եմ, որ մենք նոյեմբերի 9-ի կամ օգոստոսի 8-ի մասին պետք է առանձին խոսել, որովհետև նրանց բացի այդ վերջի կետից, որը ես դեռ չեմ տեսել դրա իրագործումը, ես լսեցի անգամ մեր փոխվարչապետին, որը ասաց դեռ այս բյուջետային քննարկումների ժամանակ դեռ չգիտեն ինչ է որտեղ ինչպես է կառուցվում, այսինքն երբ բոլոր ճանապարհները կլինեն, կհասկանանք անխոչնդոտը ինչպես է։ Ես միայն հիշում եմ Ալիևի այդ արտահայտությունը, որ ադրբեջանցիները չեն կարող այնտեղ տեսնել հայ սահմանապահի կամ այդ մաքսավորի, մենք իմիջայլոց ոչ միտեղ
վերջ ասացինք, որ մենք դեմ ենք, էլի, օրինակ ես կարծում եմ, որ քաղաքակիրթ եւ իրական դիվանագիտության դեպքում ինչ է եղել, ես օրինակ պատրաստ եմ տեսնել ադրբեջանցի սահմանապահի կերպարը եւ Մաքսավորին եւ կարծում եմ բոլոր հայ մարդիկ պետք է ունենան։ Դրա համար դա չհամատենք, օգոստոսի 8-ը բոլորովին չնպաստեց, որpիսի մենք գոնե մեկ անգամ պաշտոնապես նորից խոսենք, գուցե այդ մարդիկ սխալներ են կատարել, ես հիմա դրա մասին չեմ ուզում խոսել։ Ես այնպես հարգում եմ Իսրայելի այդ օրինակը, որ իր ցանկացած ռազմագերիներին ու պատանդներին ոչ թե պիտակավորում է, որ նրանք սխալվել են, որ դրա համար գերի են ընկել, այլ ամեն ինչ նրանք ազատվում են։ Եթե օգոստոսի 8-ի մասին ենք խոսում, ես հիմա չեմ կարող այն մյուսների մանրամասնության մեջ մտնել, բայց ինձ համար այդ ցուկցվանգը եւ ջախջախիչը այն էր, որ նոյեմբերի 9-ից հետո ստեղծվել էր հնարավորություն Միացյալ Նահանգներում պաշտոնապես փաստաթղթային մակարդակով բարձրացնել մեր գերիների անհապաղ վերադարձի կամ լավ անհապաղ չէ ինչ որ ընթացքում վերադարձի խնդիր, որը չարվեց։ Եղան իհարկե ինչ որ մասնավոր զրույցներ, պարզվեց ինչ որ ցուցակ կար, բայց հետո մի քանի ցուցակներ կան եւ Ադրբեջանի կողմից գերված եւ նաեւ Արցախում այն բենզինի պայթյունից տուժածների, այսինքն մենք համակարգային հրաշալի հնարավորություն ունենք բարձրացնելու այդ հարցը եւ չարեցինք։ Ես դա չեմ կարող ոչ հասկանալ, ոչ էլ ներել, որովհետեւ ես համոզված եմ, որ Ալիևը ոչ էլ կնեղանար կամ կներեք, եթե դա ինչ խոսույթ է, նեղանում էր, նեղանար։ Ամերիկացիների նստած էր Թրամպը գերտերության նախագահ, դուք հզոր մարդ, ինչու դա չբարձրացրին եւ Արցախի հազարամյա պաշտոն դա թղթային մակարդակում ոչ մի տեղ չունեցա։ Ես հասկանում եմ, դուք ինձ կարող եք ասել, որ Ադրբեջանը չի կատարում, բայց դա հրաշալի հնարավորություն էր այդ հարցը բարձրացնել։ Նույնը նաև մշակութային ժառանգության պահպանման։ Ես կարծում եմ, որ մենք այդ հարցը էլի բաց թողեցինք, հրաշալի հնարավորություն։ Եվ դրա համար իսկ օգոստոսի 8-ից հետո ես կարծում եմ, եւ ոչ միայն օգոստոսի 8-ից հետո, այն ամենից հետո ինչ տեղի ունեցավ, շատ ճիշտ կլինի, որ հայտարարվի, որ չկա այդ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, այսինքն դուրս գանք դրանից։ Միասին Ալիևը կնեղանա, որտեղ մեր ընդդիմությունը դրանից ված կզգա։ Լավ, եկեք լսենք պարոն Խաչատյանի այդ մարդկանց խնդրեմն է անձնական։ Մեկ էլ նշեք, որ Ով նեղանում է, դա իր Լավ, եկեք լսենք պարոն Խաչատյանի սիրելի գործընկերներ։ Պարոն Սաֆարյանը մի քանի անգամ պիտակավորեց ընդդիմությանը, հետո ասաց, որ կլասիկ քաղաքական գործիչները հաջորդ խորհրդարանում տեղ չեն ունենա։ Կլասիկ գործիչները կունենան հաջորդ խորհրդարանում տեղ, թե ոչ դա կորոշի ժողովուրդը, բայց տեսեք մենք ուր ենք հասել, մենք միջազգային հարաբերություններ ենք քննարկում, Հայաստանի ճիշտ քաղաքականություն եւ ասենք մեզ ընդդիմախոսները ովքեր են, պարոն Սաֆարյան, օրինակ մեզ շատ է սիրում քննադատել 3 անգամ խարդախության եւ կաշառակերության համար դատապարտված մարդ եւ իր մեղքը դատարանում ընդունած մարդ։ Հիմա եթե մենք պետքա որոշենք կլասիկ գործիչները անցնեն խորհրդարան թե ոչ, դա կորոշի ժողովուրդը, ոչ խարդախ մարդիկ, ոչ կաշառակեր մարդիկ, մարդիկ ովքեր իրենց մեղքը դատարանում ընդունել են, մնացածը ժամանակը ցույց կտա։ Եվ ամենակարևորը, երբ մենք գալիս ենք օգոստոսի 8-ին, պետք է խոսենք ինչու իշխանությունները չբարձրաձայնեցին վերադարձի իրավունքի հարցը։ Գործընկերս ասում է, որ չբարձրաձայնեցին, որ Ադրբեջանն էլ հակընդդեմ չբարձրաձայնի։ Բայց նախ տեսնում ենք, որ Ադրբեջանը բարձրաձայնում է, շարունակում է բարձրաձայնել։ Կարևորը ինչն է այստեղ։ Ալիևը խոսում է նախաառաջին հանրապետություն եղած վիճակը, երբ ասում է, որ 300,000 անձ պետք է վերադառնա։ Մենք Ալիևի տված կուտը ուտում ենք, ասում ենք դե որ ինքը խոսում է մինչև առաջին հանրապետություն հեռացած 300,000 ադրբեջանցիների մասին, մենք էլ չխոսանք Ղարաբաղի բնակչության մասին։ Եվ գործընկերս ասում է դե եթե իրավունքներից խոսանք մարդկանց ինչքան հետ պետքա գնանք։ Ես ասում եմ կրիտերիան այստեղ շատ պարզ է։ Հայությունը Բաքվում չի ունեցել ինքնավարություն։ Հայությունը Ադրբեջանի մյուս տարածքներում ինքնավարություն չի ունեցել։ Հայությունը ունեցել է ինքնավարություն Ադրբեջանի տարածքում Լեռնային Ղարաբաղի ինքնավար Բաքու վերադարձի իրավունք միջազգային տեսակետից ունի։ Մի րոպե, երբ մենք խոսում ենք վերադարձի մասին, վերադարձի իրավունքի մասին, դրա մասին խոսում ենք որպես հավաքական հասկացություն եւ ասում ենք, որ այս մարդիկ մեր հայրենակիցները ունեցել են այդ ինքնավարությունը, որովհետեւ
մոնո երկրում ապրել են խիտ բնակեցված եւ ապրել են դարավոր։ Ես կարծում եմ, որ մենք թե այս բանավեճի շրջանակներում, թե միջազգային հարթակներում բոլորովին պետք է հստակ բացատրենք։ Ալիևը խոսում է պատմական փաստերից, մենք էլ կարող ենք այդ պատմական փաստերից խոսել, բայց մենք խոսում ենք իրավաքաղաքական վիճակից։ Իսկ դա այն է, որ խորհրդային միությունը փլուզվել է այն պայմաններում, երբ եղել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար միավոր, չեմ խոսում անգամ նրա մասին, օրինականները արդյոք վերջիններիս անկախացումը հարակամեն դրա մասին չեմ խոսում, ասում եմ ինքը կարգավիճակ է ունեցել։ Եվ գիտեք, միջազգային ամբողջ հանրությունը զգալի մասը Կոսովոն ճանաչել է, բայց Սերբիայի սահմանադրության մեջ այսօր Կոսովոն շարունակում է լինել տարածքային ամբողջականության մաս։ Ես չեմ հասկանում այն տրամաբանությունը, որ մենք մեր շահերը պաշտպանելիս պետք է մտածենք, որ նա էլ նա կասի։ Նա շարունակում ասել, եթե օրինակ Ալիևը չխոսեր այդ 300,000 ադրբեջանցիների մասին, պատմական հայրենիքի, ասեր գիծը քաշել ենք, հայերը ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս, մենք էլ որևէ տարածքային պրետենզիա չունենք։ Ասում եմ տարածքային պրետենզիա չունենք, բայց 300,000 ադրբեջանցի ավտոմոբիլներով պետքա վերադառնա։ Նման կինո ոչ մի պետք, այսինքն մենք կարանք ասենք, որ Վրաստանից հեռացած հայերը պետք է հավաքական վերադառնան։ Կասեն, էսի չեք խոսում, էսի չէ ագրեսիվ ռետորաբանությունը։ Հիմա Ալիևը դա շարունակում անել եւ ին խնդրեմը ոչ թե սա դարձնել մահակ իշխանության դեմ, այլ ընդհանրապես ասել, որ երբ մենք մեր արգումենտը զիջում ենք միջազգային հանրության առաջ, Ալիևը իրենը չի զիջում։ Ամենամեծ խնդրեմը։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Հակոբյան։ Բայց երևի Ալիևը պաշտպանում է իր շահերը։ Բնական է, որ Հոմերը չի պաշտպանում։ Պարոն Խարժակյան, այո, տեսեք։ Մենք մեր արգումենտները չենք զիջում եւ արդեն իմ խոսքի մեջ նշեցի, որ մենք առաջարկում ենք ուղղակի չանադառնալ այդ հարցերին, որովհետեւ դրանք չեն նպաստում խաղաղության գործընթացին։ Եվ ասեցի, որ մենք պետք է նայենք ոչ թե հայտարարություններին, այլ օգոստոսի 8-ի փաստաթղթին, որտեղ Ալիևը թե տարածքային ամբողջականությունն է ճանաչել, թե իրավազորությունն է ճանաչել եւ գալով այդ խոսույթին, որ այ դուք չեք պատասխանում, դուք զիջում եք մեր արգումենտները։ Ես ուզում եմ ցույց հիշեցնել, որ 2020 թվականից հետո մեզ անընդհատ քննադատում էին, որ այ դուք ասում եք Զանգեզուրի միջանցք չեք հակադարձում, ասում է, չգիտեմ, Զանգեզուր տարածաշրջան չեք հակադարձում։ Թողեք խոսել Տիկի Դիլբարյան։ Վայ։ Տիկի Դիլբարյան։ Չէ, բամիջան անընդհատ Ադրբեջանի նախագահը անընդհատ տարբեր հայտարարություններ է անում եւ մեր ընդդիմությունը անընդհատ ասում է, որ այ դուք չեք պատասխանում, այ դուք ճիշտ չեք հակադարձում, մենք էլ ասում ենք, որ մենք չենք մտնելու Ադրբեջան խորհրդարանական եւ սերտաճած։ Եվ մենք ասում ենք, որ մենք չենք մտնելու Ադրբեջանի հետ այդ լեզվակռվի մեջ, որ դա լավ տեղ տանող ճանապարհ չի, եւ պատմությունը արդեն 4 տարի ցույց տվեց, որ դա ճիշտ ճանապարհ էր։ Հիմա նույն բանը տեղի ունենում։ Ալիևը մեզ ներքաշում է Ղարաբաղ վերադարձ, 300,000 վերադարձ այդ խոսույթի մեջ տարբեր կերպ։ Ու փորձում է այս խաղաղության գործընթացը, որ մենք թողեք, որ մենք փորձում ենք այդ խաղաղության գործընթացը խնամել, փորձում ենք ինքը վիժեցնել դա։ Մենք չենք մտնելու այդ խոսույթի մեջ եւ առաջարկել ենք եւ պատասխանել ենք ու առաջարկել որ թողնենք այդ հարցերը։ Հետո ես որ եկել է Պարոն Խարժակյան, բայց այդ մասում չեք լսում, ասում եմ խաղաղություն որ հաստատվել չէ, խաղաղություն որ հաստատվել եւ խնամքի կարիք ունի ասել որ խնամքի չի։ Այո, թե բայց եթե թողնեն թե հաստատվել է Պարոն Խարժակյան եւ այդ խնամքի փուլում ենք մենք։ Եվ դա կերջի նոյեմբերի 9-ին եմ գալիս։ Եվ ես ընդհանրապես ներողություն։ Եվ ես ընդհանրապես անհասկանալի է իմ համար այս նոյեմբերի 9-ի մասին բանավեճը վերջում եմ ասում, բայց անհասկանալի է, որովհետև այն ուղակի գոյություն չունի այդ փաստաթուղթը, իր ոչինչ գոյություն չունի այդ փաստաթուղթից։ Եվ կապիտուլյացիա որակած մարդիկ այդ փաստաթուղթը հիմա եկել են ասում են նոյեմբերի 9, հետո կապիտուլյացիան դուք եք որակել, որ հրապարակել։ Չէ, պարոն Խարժակյանն է որակել, հիմա եկած մեն դրանից հետո ձեր բերած փաստաթղթերը ավելի վատն են, նա դառնում է Վիլսոնյանի իրավարար։ Լավ, պարոն Հակոբյան։ Հիմա իմ ասածը նա է, որ մենք պետքա շարունակենք այս խաղաղության գործընթացը այն տրամաբանությամբ, որով դա փաստաթղթավորվել է, արձանագրվել այդ կետերի մեջ եւ դրանից բխող թրիպ ուղի նախագիծը, որը կրկին, ես ինչպես նշեցի, ոչ թե ինչպես պարոն Խարժակյանը ասում է, այ փոխարինեցիք ռուսներին ամերիկացիներով, այլ ոչ, սա երկկողմ գործընթաց է, իսկ այդ թրիպի ուղու մասը Ամերիկայի հետ է արդեն երկկողմ, Ադրբեջանի հետ է երկկողմ, այսինքն Միացյալ Նահանգների հետ է երկկողմ, մի րոպե ներողություն, սպասեք էլի։
Եվ այդ գործընթաց, այդ տրիպի ուղին նրա մասին է, որ պետք է ներդրումներ ավեն ու որոշվի թե ովքեր ինչ մասնաբաժնով են կառավարելու այդ ներդրումները, ներդնելու եւ կառավարելու այդ ռեսուրսները Հայաստանի հողի վրա։ Հայաստանի հողի վրա, այո, ներդրումներ են տեղի ունենում։ Ինչպես տարօրինակ եւ ներողություն։ Եվ այդ տրիպի ուղին անվտանգային տեսանկյունից ոչ թե Միացյալ Նահանգներին ենք փոխարինել Ռուսաստանին, փոխարինեցինք Միացյալ Նահանգներով, այլ երկկողմ գործընթաց է, որով անցնելու են, ինչպես նշեցի, ճանապարհներ, երկաթուղի, մալուխներ, խողովակաշարեր, որոնք իրենցով անվտանգության երաշխիքներ են եւ որևէ այլ երրորդ անվտանգության երաշխավոր գոյություն չի կարող ունենալ։ Այս հարցը վաղուց է տալիս, կարող եք այս, որ ասում եք մի քիչ ավելի երկար, մի քիչ վաղ պատասխանել, բայց դուք նախընտրեցիք ամփոփման փուլում թողնել։ Պարոն Բլեյան, գոնե դուք պայեք 1 րոպե ժամանակաչափը։ Ես փորձեմ, ես հասկանում եմ, որ Արցախի հանրապետության կորուստը բոլորիս ցավն է, որովհետեւ մենք տարիներ շարունակ մենք ապրել ենք այն զգացմունքով, որ մենք ունենք երկու հանրապետություն, մեկը ճանաչված, մեկը չճանաչված, բայց մենք գնում ենք այնտեղ, պատերազմը սկսելուց 1 շաբաթ առաջ մենք համակուրսեցիները Ստեփանակերտում ենք, Շուշիում ենք, մեր արցախցի համակուրսեցիները վայելում ենք։ Սա ցավ է, բայց մենք պետք է ի վերջո ինքան հասունություն ունենանք, որ հասկանանք, որ լավ, մենք փորձեցինք այս պահի դրությամբ դա արդեն հնարավոր չէ իրագործել այնպես, ինչպես մենք ցանկանում էինք 80 թվականների վերջին, 90-ականների սկզբին, նույնիսկ 2000 մինչև 2023 թվականի սկիզբը, երբ Արցախի իշխանությունները ասում են, որ մենք չենք պատկերացնում Ադրբեջանի կազմում ապրելու հնարավորություն, երբ հարց էր դրվել ընդհանրապես մնալ չմնալու հարցը։ Մենք պետք է այնքան հասունություն ունենանք, որ հասկանանք, որ այսօր առաջնայինը դա Հայաստանի Հանրապետության շուրջ ստեղծել այնպիսի միջավայր եւ իրավիճակ, որպեսզի Ադրբեջանը կամ Թուրքիան չցանկանա, իսկ Ռուսաստանի Դաշնության ձեռքերը հասանելի չլինեն նորից մեր տարածքների հաշվին, ենթադրենք Պուտին-Ալիև հարաբերությունները կրճտված այդ հարաբերությունները ելի մեր տարածքների հաշվին լուծեն։ Սա է կարևոր եւ այստեղ մենք ունենք պատմական հնարավորություն, որ շատ կարևոր երկրներ այս տարածաշրջանը համարում են շահավետ, որը համընկնում է Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Սա է կարևորը։ Մենք պետք է կենտրոնանանք սրա վրա։ Հետագայում մենք իհարկե օգոստոսի 8-ից խոսեցի Տիկին Դիլբարյանն էլ ասեց. «Հա, ես էլ կցանկանայի, որ այնտեղ լիներ արցախահայերի վերադարձ»։ Ես էլ եթե մենք պատերազմը օրինակ հաղթած լինեինք, միգուցե մենք կարողանայինք մենք մտցնենք նաև արցախահայերի վերադարձ։ Միգուցե մենք նաև ասենք Նախիջևան վերադարձ։ Գույքային ինչ որ հարցերի ձևակերպում Թուրքիայում եւ այլն։ Մենք ունենք այն ինչ ունենք, պետք է այնքան հասունություն ունենանք, որ հասկանանք, սա է հիմա, մենք ունենք օգոստոսի 8 եւ օգոստոսի 8-ը Հայաստանի Հանրապետության մասին է։ Շնորհակալ եմ, սիրելի բարեկամներ, հարգելի հեռուստադիտողներ, լրանում է նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման 5-րդ տարին, Factor TV-ում հրավիրել ենք բանավեճ հասկանալու այդ հայտարարության արդիականությունը եւ արդյոք օգոստոսի 8-ը փոխարինել է նրան։ Բանավեճին մասնակցում են Դավիթ Խաժակյանը, Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ, Նարինե Դիլբարյանը, Դեմկուսի փոխնախագահ, Արնոլդ Բլեյանը, Հանուն Հանրապետության կուսակցության անդամ, Վոլոդիա Հակոբյանը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եւ Գագիկ Սաֆարյանը, Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ, Պաշտպան հայրենաց հիմնադրամի նախագահ։ Շնորհակալ եմ Factor TV գալու համար, շնորհակալ եմ նաեւ ձեզ հետևելու համար, հաջողություն։